Bari je rekel, jaz je revi petke izkazbala nerka acnem in kasins. In če je tkan hačah te reči v menom. In on je hajke, Azgan Sarksan, jaz, Hajrusakan, Hamasarani, inženjera fizikakan, instituti tenoren, ne? Fizika je profesor, izkete aveli konkret, kvanta je fizika je profesor, ne? Եվ անկեղծ ասած շատ զարմացա, երբ լյուսի կողմից այս զանգը եղավ, որովհետև ես սովորաբար ելույթ եմ ունենում խիստ պրոֆեսիոնալ աուդիտորիայի առջև, և դա մի կողմից, մյուս կողմից իմ ուսանողներն են, բակալավրները, մագիստրոսները, ասպիրանտները, և անկեղծ ասած սա առաջի դեպքն է, երբ ես պետք է ելույթ ունենամ լայն աուդիտորիայի առջև, ընդ որում հավանաբար մեծ մասը երևի ֆիզիկայից և մասնավորապես քվանտային ֆիզիկայից հեռու են, հետևաբար իմ խնդիրը չափազանց բարդ է, սակայն մի գաղտնիք ասեմ, որ ես մի փոքր փորձ ունեմ, երբ անցած տարի Boom TV-ին դիմեց ինձ ֆիզիկայի վերաբերյալ դասախոսությունների շարք պատրաստելու համար, ընդ որում առանց թղթի, գրիչի, առանց որևիցե բանաձևերի կամ նկարների, այլ պարզապես զրույց ֆիզիկայի մասին ոչ պրոֆեսիոնալների հետ, մենք պատրաստեցինք մոտ 20 հաղորդում և պարզեց, որ կարելի է պատմել ֆիզիկայի մասին, ընդ որում դա ինչ որ առումով հետաքրքիր է և ինչ որ առումով նաև անսպասելի։ Այդպես որ հուսով եմ, որ ինչ-որ առումով ձեր սպասելիքները կարդարացնեմ, և երևի առաջինը ասեմ, թե որն է պատճառը, որ ես նման թեմա ընտրեցի, քվանտային աշխարհը ներխուժում է մեր առօրյա կյանք, և որն է պատճառը. Երևի քիչ հեռվից սկսեմ, մենք բոլորս 20 թվականին սարսափելի շոկ տարանք, երբ հասկացանք, որ ըստ էության բացարձակ պատրաստ չենք այն տեխնոլոգիական պատերազմին, որը մեզ թելադրվեց, և մենք առաջի անգամ հասկացանք, թե ինչ է նշանակում ունենալ հասարակություն, որը այդքան էլ տեխնոլոգիական առումով զարգացած չէ, և հետևաբար անվտանգային տեսանկյունից լուրջ թերություններ ունի նման երկիրը, և ըստ էության հասարակությունը պաշտպանված չէ։ Սակայն անկեղծ ասած, ես մի քիչ ավելի առաջ եմ նայում, և նկատի ունենալով այն տենդենցները, որոնք որ հիմա շատ արագ տեմպերով զարգանում են միջազգային տեխնոլոգիական շուկայում, հասկանալի է դառնում, որ քվանտային տեխնոլոգիաները և այդ աշխարը արդեն սկսել է սկզբունքային նշանակություն ձեռք բերել ողջ տեխնոլոգիական դաշտում, և սկսած բանկային համակարգից մինչև անվտանգային համակարգ ամենուրեք ներմուծում են այդ գիտության տարերը, որոնց միջոցով ստեղծում են գերհզոր ժամանակակից սարքեր, և այդ սարքերը էապես սկսում են փոխել մեր կյանքը։ Անկեղծ ասած, երրորդ մասը, որն որ ես նախատեսել եմ խոսել քվանտային համակարգիչների մասին, ես մի փոքր ավելի մանրամասն կներկայացնեմ ոլորտի մի մաս, որը էապես կարող է մոտ 10 տարվա ընթացքում փոխել մեր ամբողջ կյանքը, քաղաքակրթության պատկերը մեր վայր դառնա, և հասկանալի է դառնում, որ մեր հասարակությունը, մեր պետությունը պետք է այդ մարտահրավերներին պատրաստ լինի։ Ես ասեմ, որ Մեծ Բրիտանիա, այդպես հզոր երկիր, ըստ էության մոտ 2 տարի առաջ հատուկ ծրագիր ստեղծեց, որը հենց տենց էլ կոչվում է Quantum Technology, որը որ նպատակ ունի այդ տեխնոլոգիաների սրընթաց զարգացման հենքը ապահովելու, և չափազանց լուրջ և մեծ ուշադրություն է դարձում ինչպես հիմնարար հետազոտություններին, այդպես էլ կիրառական, որոնք ուղղված են այդ ոլորտի զարգացման ուղղությամբ։ Իսկ այս տարի Միացյալ Նահանգների ռազմական գերատեսչությունը, Պենտագոնը հատուկ բաժին ստեղծեց, որում որ մասնագետներ են, որոնք բացառապես հետևում են քվանտային կոմունիկացիայի, քվանտային ինֆորմատիկայի և քվանտային համակարգիչների ոլորտում տպագրվող բոլոր շատեքիչ նշանակալի հոդվածների զարգացումը, և առանձնահատուկ ուշադրություն են դարձնում այդ ոլորտին,
որովհետև հասկանում եմ, որ այն երկիրը, որ կկարողանա այդ ուղությամբ կտրուկ առաջընթաց ունենա, հետագայում այդ տեխնոլոգիական առաջընթացը օգտագործելու է նախև առաջ քաղաքական դաշտում։ Հիմա ընդհանրապես ինչի քվանտային աշխարհ եւ որն է պատճառը։ Երևի մենք պետք է գանք հեռվից եւ երբ ճիշտացած ես ժամանակին պատրաստում եմ իմ ուսանողների համար Day of Light, լույսի օրվա վերաբերյալ մի զեկույց, ես մեծագույն հաճույք ստացա եւ շատ զարմացա, երբ պարզվեց, որ քվանտերի մասին առաջի գաղափարը դեռ 1201 թվականին տրված է եղել արաբական քաղաքակրթության կողմից։ Պարզում է, որ օպտիկայի մասին գիրք, այդպիսի մի տրակտատ կար, որի հեղինակները արաբ գիտնականներն էին, որտեղ առաջի անգամ նրանք վարկած են առաջ քաշում, որ լույսը դա լուսավոր մասնիկների հոսք է։ Շատերի մոտ տպարություն այնպիսին էր, որ առաջին դրա մասին Նյուտոնն է խոսացել 1704 թվականին իր հայտնի օպտիկա գրքում, բայց պարզվում է 500 տարի առաջ արաբները արդեն այդ գաղափարը առաջ էին քաշել։ Այսպես կոչված ընդհատ բնույթը տարբեր տեսակի երևույթների այսօր արդեն դարձել է ինչ որ առումով նույնիսկ նորմա, որովհետև գիտնականները հասկանում են, որ երբ մենք մոտենում ենք միկրոաշխարհի, ապա օրինաչափությունները էապես փոխվում են եւ մենք պետք է պատրաստ լինենք չափազանց մեծ եւ անսպասելի մեր համար մի աշխարհի, որի տրամաբանությունը միգուցե նաև անհասանելի կլինի մեր համար։ Եվ դա իրոք այդպես էր, երբ 1900 թվականի դեկտեմբերի 14-ին, երեկոյան ժամը 5-ին, Բեռլինի ֆիզիկական ընկերության հերթական նիստի ժամանակ Բեռլինի համալսարանի պրոֆեսոր Մաքս Պլանկը մի զեկույցով է ելույթ գալի, որը թվում էր, թե վերաբերվում էր շատ մասնավոր խնդրի լուծման։ Այն ժամանակ նոր էլեկտրական լապտերը արտադրության մեջ էին մտնում, եւ մի ընկերություն Մաքս Պլանկին դիմում է հետեւյալ խնդիրը լուծել։ Հասկանալ, եթե կա լամպ, կա այդ լամպի շիկացման թելիկ, այդ կտորը մետաղական, ապա ինչպիսի երկարության եւ լայնութի կտրվածքի դեպքում եւ ինչպիսի ջերմաստիճանների պարագայում առավել արդյունավետ ճառագայթում կստանա այդ լամպը։ Դա շատ հայտնի խնդիր է։ Վերցրեք տանը հասարակ լապտ, միացրեք, կողքը դրեք ջերմաչափ, կարճ ժամանակ հետո կտեսնեք, որ ջերմաստիճանը կբարձրանա եւ այնուհետեւ չի փոխի ցուցմունքը, կառաջանա այսպես կոչված ջերմային հավասարակշռություն եւ պետք է այդ խնդիրը հետազոտել։ Թվում էր, թե շատ մասնավոր խնդիր էր, սակայն այդ մասնավոր խնդիրը Ray Bradbury-ին մի հրաշալի պատմվածք ունի, չգիտեմ, գիտեք թե չէ, Granule Grom, այդ effect bubble-ի, որ կա, որ մի փոքր երևույթից մի սարսափելի փոփոխություն է տեղի ունենում, այ նման երևույթ է տեղի ունենում, երբ Պլանկը այդ խնդիրը լուծելուց գալիս է մի եզրահանգման, որ այդ էլեկտրամագնիսական ճառագայթումը պետք է դիտարկել ինչպես ընդհատ մասնիկների հոսք։ Միայն այդ դեպքում կարելի է այդ խնդիրը ճիշտ լուծել։ Դեկտեմբերի 14-ին 1900 թվականի համարվում է քվանտային ֆիզիկայի ծնունդ եւ ստեղից մի մեծ աշխարհ է բացվում մարդկությանը, որը պարզապես զարմացնում է եւ ֆիզիկայի պատմության մեջ մտնում է ինչպես ոսկե դար ժամանակաշրջանը ֆիզիկայում, որովհետեւ մոտավորապես 30-35 տարվա ընթացքում այնպիսի հայտնագործություններ են կատարում, որոնք պարզապես հեղափոխական կերպով փոխում են ողջ մոտեցումը բնության երևույթներին եւ նույնիսկ կարելի ասել, ինչ որ առումով ձևավորում են նոր փիլիսոփայական մոտեցում բնության ճանաչման տեսանկյունից, ինչը երևի երկրորդ քայլն էր Ֆարադեի կողմից դաշտի գաղափարը առաջարկելուց հետո։ Մանկանում էր նրանում, որ մարդիկ սկսում են հասկանալ, որ կա մի երևույթների համախումբ, որը հնարավոր չի բացատրել պարզ դասական ֆիզիկայի լեզվով։ Այն ֆիզիկայի, որը տրված էր Նյուտոնի կողմից, այնուհետև զարգացվեց Ջոուլի կողմից, հետագայում դրան մոտեցան Ֆարադեը, Մաքսվելը, Գիբսը, այսինքն այն հսկաները, ովքեր ձևավորեցին դասական ֆիզիկայի այդ հիասքանչ շենքը, եւ 20-րդ դարի նախաշեմին թվում էր, որ այդ գիտությունը արդեն ավարտվել է ինչպես հիմնարար գիտություն եւ միայն կիրառական խնդիրներ են մնացել, սակայն 900 թվականի Պլանկի զեկույցը ամեն ինչ քարու քանդարեց։ Մի երեկոյան, երբ իր զավակներից մեկի հետ Պլանկը զբոսնում է, երեկոյան
Բեռլինում, նա կանգնեցնում է այդ բալիկին եւ ասում է, գիտես, ոնց որ թե հայրիկը շատ լուրջ հայտնագործություն է արել, բայց ինչպիսի ինքն էլ չի հասկանում։ Հետագայում Պլանկը իր հուշերում կգրի, որ ես զարմացա, որ նման մանրամասն եւ առաջի հայացքից բավականին նեղ խնդրի կողմից զուտ կիրառական այսպիսի մեծ արդյունք ստացվեց, եւ դա իրոք այդպես էր։ Հասկանալի է դառնում, որ լույսը օշտված է երկակի հատկությամբ։ Նա մի կողմից օշտված է ալիքի հատկությամբ, մյուս կողմից մասնիկի։ Եվ դրա հաջորդ փայլուն ապացույցը դա այսպես կոչված լուսա էֆեկտն է, երբ լույսի ճառագայթի ազդեցության տակ մետաղներից պոկվում են էլեկտրոնները, եւ պարզվեց, որ թվացյալ այդ հասարակ երևույթը հնարավոր է բացատրել բացառապես լույսի քվանտերի միջոցով։ Հակառակ դեպքում այդ տեսությունը չէր լինում բացատրել, եւ Ալբերտ Այնշտայնը, երբ 1905 թվականին իր այդ հայտնի լուսա էֆեկտի բանաձևը գրեց, որը ըստ էության կարող է հասկանալ 5-րդ դասարանցի աշակերտը, շատերի համար այնպեսի անհասկանալի եւ հեղափոխական էին, որ Պրուսիայի ակադեմիանցներից Այնշտայնին ասում էին, նա փայլուն գիտնական է, սակայն նրան բնորոշ են սխալներ, որոնց ամենավառ օրինակը դա լուսա էֆեկտն էր, որտեղ որ նա բացատրում էր քվանտերի միջոցով այդ երևույթների համախումբը։ Ասեն, որ 21 թվականին Այնշտայնը հենց այդ աշխատանքի համար արժանացավ Նոբելյան մրցանակի, երբ հասկանալի դարձավ, որ սև ճառագայթումից հետո դա երկրորդ աշխատանքն էր, որում որ քվանտերի գաղափարը կիրառվեցին եւ փայլուն կերպով բացատրեցին փորձնական տվյալները։ Հասկանալի էր դառնում, որ մարդկությունը մի այնպիսի զուգահեռ աշխարհի է եկել եւ հանգել, որի օրինաչափությունները ոչ մի կերպ հնարավոր չեն բացատրել, եւ ամենահետաքրքիրը կայանում էր նրանում, որ պետք էր ինչ-որ կերպ թափանցել այդ միկրոաշխարհ, պետք էր ինչ-որ մի լեզու գիտական առումով ձևավորել, որի միջոցով հնարավոր լիներ զրուցել այդ աշխարհի հետ, եւ դա մասնավորապես նյութերի կառուցվածքի հետ էր կապված։ Երբ գիտնականները հասկացան, որ միակ լեզուն, որը շատ թե քիչ հասկանալի է մարդկանց համար, դա օպտիկայի լեզուն է, եւ մենք լուսային ճառագայթների միջոցով պետք է կարողանանք ինչ-որ կերպ հասկանանք նյութերի կառուցվածքը ինչպիսին է։ Եվ հենց այդ աշխատանքների արդյունքում 1908 թվականից մինչև 11 թվականը բրիտանացի հանճարեղ ֆիզիկոս Էրնեստ Ռեզերֆորդը սկսում է ուսումնասիրել նյութի կառուցվածքը եւ գալիս է մի բացարձակ պարադոքսալ մոդելի ատոմի կառուցվածքի, որը ամեն առումով հակասում էր դասական ֆիզիկային։ Նա իր փորձերի միջոցով, երբ այսպես կոչված ռադիոակտիվ ալֆա մասնիկների միջոցով, որոնք հետագայում պարզվեց հելիումի ատոմի միջուկներ են, ռմբակոծում էր ոսկ ու թիթեղը, եւ հայտնաբերում է մի զարմանալի փաստ, որ միջուկը կազմված է, ատոմը կազմված է շատ ծանր միջուկից, որը գտնվում է ատոմի կենտրոնում եւ զբաղեցնում է շատ փոքր տիրույթ ատոմի չափերի համեմատ, եւ նրա շուրջ պտտվում են էլեկտրոնները, ընդ որում նորմալ պայմաններում այդ համակարգը էլեկտրոչեզոք է, եւ հետեւաբար բացասական էլեկտրոնների գումարային լիցքը պետք է հավասար լինի միջուկի լիցքին։ Ինչով էր այդ մոդելը հակասում դասական ֆիզիկային, եթե դա այդպես էր, ապա էլեկտրոնները պետք է պտտվեին այդ միջուկի շուրջ, իսկ եթե նրանք պտտվում էին, ապա ձեռք էին բերում արագացում, իսկ արագացման հետևանքով նրանք պետք է կորցնեին էներգիա, ճառագայթեին եւ շատ կարճ ժամանակահատվածում ընկնեին միջուկի վրա, հետեւաբար աշխարհը պետք է անկայուն լիներ, իսկ դա այդպես չէր, որովհետեւ մենք գոյություն ունենք։ Առօրյափորձը հենց հակասում էր այն մոդելին, որը որ առաջի հայացքից առաջարկված էր Ռեզերֆորդի կողմից, ինչպես փորձնական տվյալների արդյունք։ Եվ 13 թվականին հանճարեղ աշխատանք է լույս տեսնում Նիլս Բորի, որում Բորը առաջարկում է հրաժարվել այն գաղափարներից, որոնք որ առաջ են քաշվել դասական ֆիզիկայի մոտեցման շրջանակներում, եւ մտածել մի քիչ այլ կերպ՝ ատոմային ֆիզիկայի օրինաչափությունները փորձեն քվանտային աշխարհի լեզվով բացատրեն եւ մասնարարապես մտցնեն այսպես կոչված թույլատրելի ուղեցրեր, որոնցով որ շարժվելիս հնարավոր է, որ էլեկտրոնը չի ճառագայթում։ Դա պարզապես աքսիոմատիկ պոստուլատիվ կերպով է սահմանվում Նիլս Բորի կողմից, եւ զարգանում է մի հետաքրքիր մոդել, ջրածնի ատոմի մոդելը, որը ամբողջությամբ ճիշտ նկարագրվում է Բորի այսպես կոչված կանխադրույթների, պոստուլատների հիման վրա։
Սակայն այստեղ մի շատ հետաքրքիր նրբություն կար։ Ուիլյամ Բրեգը, շատ հայտնի ֆիզիկոս, ով 25 տարեկանում Նոբելյան մրցանակի դափնեկիր էր դարձել, իր հոր հետ միասին շատ լավ այդ ժամանակահատվածի մասին արտահայտվեց, այնպիսի տպարություն էր, որ 2-7-ի, 4-7-ի ուրբաթորերը գործում էին քվանտային ֆիզիկայի օրենքները, 3-7-ի, 5-7-ի շաբաթ դասական, իսկ կիրակի օրը հանգստանում էր ֆիզիկալ մարդկությունից, որովհետև անհասկանալի բան էր, կիսադասական, կիսակվանտային տեսություններ։ Հասկանալի էր դառնում, որ գոյություն ունի մի շատ ավելի լուրջ, շատ ավելի խորը տեսություն, եւ այդ տեսության ժամանակը դեռ պետք է գա։ Չափազանց զարմանալի է, բայց ամենամեծ քայլը այդ ուղությամբ իրականացնում է մի անձնավորություն, ով բացարձակապես ֆիզիկայի կրթություն չուներ։ Դա Լուի դե Բրոյլն էր, ֆրանսիացի ազնվական, ով իր կրթությամբ փիլիսոփա էր եւ թատերական քննադատ, սակայն եղբայրը, Մորիս դե Բրոյլը, լուրջ զբաղվում էր ռենտգենյան ճառագայթների ֆիզիկայով, եւ ինչ որ պահից սկսած Լուի դե Բրոյլը շատ լուրջ հետաքրքրվում է ֆիզիկայի, փիլիսոփայական հարցերով, եւ սկսում է այցելել եղբոր լաբորատորիա, որ տեսնում է, որ գիտնականները քննարկում են մեկ ռենտգենյան ճառագայթներ, մեկ ռենտգենյան մասնիկներ, մեկ էլ ռենտգենյան ալիքներ։ Եվ վերջո նա իր եղբորը հարցնում է, ասում է, այդ ալիք է, թե մասնիկ է, ի՞նչ է ի վերջո այդ ռենտգեն կոչեցյալը։ Նա ստանում է շատ հետաքրքիր պատասխան, ասում է, և մասնիկ է, և ալիք է, ասում է, ինչպես, ասում է, ինչպես կենտավրոսը, օրինակ, հունական հերոսների դիտաբանության մեջ կենտավրոսի մասին երբ խոսում են, չեն ասում Ձիեթե մարդը, կենտավրոս է, դա բարդ օբյեկտ է եւ դա իր էությունն է։ Եվ դե Բրոյլը մի գաղափար է առաջ քաշում, որը պարզապես ցնցում է ողջ աշխարհը։ Նա ասում է, իսկ ինչի՞ չի ենթադրենք, որ էլեկտրոնն է, լինելով մասնիկ, կոչված է ալիքային հատկությամբ։ Եթե մենք ասում ենք լույսը, լինելով հանդերձ ալիք, կոչված է մասնիկի հատկությամբ, ինչի՞ չի ենթադրենք հակառակը։ Առաջի հայացքից դա բացարձակ խելագար ինչ-որ մի գաղափար էր, որի հետ շատ դժվար էր հաշտվել։ Եվ պետք է նշեմ, որ բարեբախտաբար Լուի դե Բրոյլի գիտական ղեկավար համաձայնվում է դառնալ Պոլ Լանժևենը, այն ժամանակվա Ֆրանսիայի տեսական ֆիզիկայի ամենահեղինակավոր դեմքը, ով համաձայնվում է դառնալ դե Բրոյլի գիտական ղեկավար, եւ այդ ատենախոսության պաշտպանության ժամանակ նա ասում է, մենք ոչ մի բան չենք հասկանում ձեր գաղափարներից, սակայն այս ամենը այնպիսի նրբաճաշակությամբ է ներկայացված եւ այնպիսի գեղեցկությամբ, որ մենք ի վերջո ձեզ տալիս ենք այդ կոչումը փիլիսոփայական, ու փիլիսոփայության դոկտոր ֆիզիկայի գիտության ոլորտում, դա Փարիզի համասարանում էր այդ պաշտպանությունը տեղի ունենում, եւ հույս ունենք, որ մի օր կգա, երբ ձեր գաղափարները փորձնական կերպով կհաստատվեն կամ կհերկվեն, որովհետև այնպիսի խելագար տեսություն էր, որ պետք էր ինչ-որ մի արդյունք լիներ, կամ դրական, կամ բացասական, որ հասկանային, դա աշխատում է, թե ոչ։ Պետք է նշել, որ մինչ այդ Սոլվեյի կոնգրեսներ, շատ հայտնի մի քանի կոնգրեսներ կային, ուր ուրեմն բիզնեսմեն Սոլվեյ հավաքում էր աշխարհի ամենահանճարեղ գիտնականներին, և նրանք մի քանի օր շատ հարմար պայմաններում քննարկումներ էին անցկացնում, մասնարարպես այդ հայտնի Բորի և Էնշտեյնի վեճերն էին տեղի ունենում այդ Սոլվեյի կոնգրեսի ընթացքում, և երբ Էնշտեյնը լսում է այն զեկույցը, որը որ ներկայացնում է Պոլ Լանժևենը իր հետ Սոլվեյի կոնգրես տանելով Լուի դե Բրոյլին, նա անմիջապես հրապուրվում է այդ գաղափարով և նամակ է ուղարկում Պոլ Լանժևենին, խնդրելով, որ ատենախոսության երկու տարբերակ իրեն ուղարկեն, որոնցից մեկը նա ուղարկում է Պիտեր Դեբային Ժնևի համասարան, և ուրեմն Մաքս Բորնին Գետինգենի համասարան, և ասում է, կարդացեք, թվում է, թե գրել է խելագար, սակայն ամեն ինչ ներկայացված է չափազանց նրբաճաշակությամբ։ Պիտեր Դեբայը իր մոտ է հրավիրում իր մոտ շատ կանգնած պրոֆեսոր Շրոդինգերին, և առաջարկում է ուսանողներին պատմել այդ աշխատանքը, ի սկզբանե նա հրաժարվում է, սակայն հետո ստիպված է լինում այդ ալիք մասնիկ օբյեկտի մասին ինչ-որ մի զեկույց պատրաստել ուսանողների համար, և մեկ գիշերվա ընթացքում պարզապես գրում է այն հավասարումը,
որը այժմ հայտնի ինչպես Շրոդինգերի հավասարում եւ աշխարհի ամենահայտնի հավասարումներից մեկն է, որի միջոցով նա փորձում է այդ երկակի ալիք մասնիկային դաշտը նկարագրի։ Ինչ որ առումով երկրորդ ծնունդը այդտեղ է քվանտային մեխանիկայի սկսում դե Բրոյլի գաղափարից հետո, երբ ստացվում է այն դինամիկ հավասարումը, որի միջոցով հնարավոր է լինում այդ երկակի մասնիկ ալիքային դաշտը նկարագրել։ Որն էր ապշեցնում այդ տեսության մեջ։ Նախ եւ առաջ մի հանգամանք, որը արդեն իսկ լրիվ հակասական էր մեր համար, հասկանալի է դառնում, որ միկրոաշխարհում մենք ի սկզբանե պետք է հրաժարվենք այնպիսի գաղափարից, ինչպիսին է միաժամանակ ճշգրիտ արագություն եւ կոորդինատ իմանալը։ Կոպիտ ասած, եթե մենք մասնիկին սեղմում ենք եւ փոքրացնում ենք նրա տեղայնացման տիրույթը, նրա արագությունը այնքան է մեծանում, որ ըստ էության նա կարող է դուրս պրծնել ցանկացած դակարդից։ Մյուս կողմից, եթե մենք հստակ կարողանում ենք որոշել նրա արագությունը, մենք բացարձակ անորոշության մեջ ենք նրա դիրքի հետ կապված։ Եվ այդ ամենը ձևակերպում է ինչպես Հայզենբերգի անորոշությունների առնչություն, և գիտնականները հասկանալի պատճառով շատ մեկ սկեպտիցիզմով են մոտենում այդ մոդելին, որովհետև անմիջապես մի շարք հակասություններ էր գալի դասական ֆիզիկայի հետ։ Ու մասնավորապես մեր դասական աշխարհում մենք գիտենք, որ եթե կա մասնիկ եւ նրա էներգիան արգելքի առավելագույն բարձրությունից ավելի փոքր է, ապա այդ մասնիկը պարզապես անդրադառնում է, կոպիտ ասած, պատից հետ է թռվում։ Միկրոաշխարհում պարզվում է, որ նա կարող է թափանցել այն կողմ։ Ոչ զրոյական հավանականություն կա, եւ դա անմիջապես բերում էր նրա, որ մասնիկի այսպես կոչված թունելավորման երևույթն էր ուսումնասիրվում, ինչը առաջի հայացքից պարադոքսալ մի արդյունք է, չէին հասկանում դա ինչ պատճառ է։ Սակայն բավական էր մի փոքր զարգացնել պինդ մարմնի տեսությունը եւ փորձել դասակարգել մարմինները, պինդ մարմինները ըստ իրենց հաղորդականության, այսինքն մեկուսիչներ, հաղորդիչներ եւ կիսահաղորդիչներ, եւ հասկանալի էր դառնում, որ միայն եւ միայն այդ թունելավորման երևույթի օգնությամբ կարելի է այդ դասակարգումը իրականացնել։ Այսինքն այն հանգամանքը, որ կան հաղորդիչներ, կիսահաղորդիչներ եւ մեկուսիչներ, դա ուղղակի հետևանք էր երևույթների քվանտային բնույթի։ Եվ ստեղից հասկանալի էր դառնում, որ քվանտային մեխանիկան դա խիստ կիրառական գիտություն է, որը ոչ միայն պայմանավորված է այն հանգամանքով, որ մեզ պարզապես հարմար է այդ լեզվով նկարագրել ինչ-ինչ երևույթներ, մասնավորապես ատոմային մակարդակով, այլ դա այն օբյեկտիվ իրականությունն է, որը մեզ շրջապատում է։ Մոտարապես 30-ականների կեսին հասկանալի է դառնում, որ դա մի խելագար տեսություն է, միանգամից ասեմ, որ միանգամից սենց շքերթ է սկսում Նոբելյան մրցանակների, Նոբելյան մրցանակի արժանանում, ինչպես ասեց Էյնշտայնը, այնուհետև Նոբելյան մրցանակի են արժանանում Բորը, Հայզենբերգն է արժանանում Նոբելյան մրցանակի, Շրոդինգերն է, Լուի դե Բրոյլն է արժանանում Նոբելյան մրցանակի, որովհետև հասկանալի է, որ նրանք մի այնպիսի աշխարհ են բացահայտել, որը պարզապես փոխում է ողջ մեր տեսակետը եւ եզրակացությունների այդ ընտանիքը, բնության երևույթների վերաբերյալ, որը մինչ այդ ձևավորված էր մարդկության մոտ հազարամյակների ընթացքում։ Եվ պարզ էր դառնում, որ սա մի տեսություն է, որը էապես փոխում է մեր ամբողջ տրամաբանությունը, որն էր ամենակարևորը։ Ֆիզիկայում առաջի անգամ հասկանում են, որ տեսություն գոյություն ունի, որը զուրկ է ինտուիցիայից։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք այդ աշխարհի մասին ըստ էության չենք կարող մեր սենց առօրեական հասկացությունների միջոցով դատել, եւ այն ամենը, ինչի մասին մենք խոսում ենք, խիստ մոտավոր է եւ ինչ որ առումով կոպիտ մոդելների համախումբ է, հետևաբար մենք պետք է հետևյալ կերպ գործենք. հույս դնենք մաթեմատիկայի վրա եւ այն հանգամանքի, որ մենք ճիշտ մոդել ենք կառուցել, այնուհետեւ այդ մաթեմատիկայի միջոցով իրականացնենք ճիշտ հաշվարկներ, ի վերջո գանք որոշակի արդյունքի եւ փորձենք մարսել այդ արդյունքը։ Ընդ որում, այդ անհասկանալի արդյունքների քանակ այնպիսի շատ էին, որ ժամանակին Ռիչարդ Ֆեյմենը ասել է, եթե ձեզ թվում է, որ դուք հասկացել եք քվանտային տեսությունը, ուրեմն դուք չեք հասկացել քվանտային տեսությունը։ Այսպեսի նա շատ հումորով մարդ էր, մի արտահայտություն էր ընդուլ տալի, որով փորձում է բացատրել այդ ունիկալությունը եւ պարադոքսալությունը այդ տեսության։
Ինչի է դա շատ նման, ես իմ ուսանողներին միշտ այդ օրինակը բերում եմ, պատկերացրեք դուք ունեք ինքնաթիռ, որը գիշերը, վատ եղանակին, մառախուղի ժամանակ, մեծ բարձության վրա թռիչք է կատարում. Նու հասկանալի է, որ նա որևիցե մի օբյեկտ երկրագնդի վրա ի վիճակի չի տեսնել։ Եվ միակ հնարավոր տարբերակը շարժվելու, նաև աստղեր լուսին չի կարողանում տեսնի, դա այն է, որ նա պետք է հույս դնի իր վահանակի վրա, այդ պրիբորնի շիտակ, որ ասում են։ Եվ եթե ամեն ինչ ճիշտ է, նա հստակ օգտվելով այդ վահանակի ծառայություններից կարողանում է ինքնաթիռը դուրս բերել և օդանավակայանում վայր է չկատարել։ Այ մոտարապես մաթեմատիկան խաղում է այդ դերը քվանտային մեխանիկայում, որովհետև ամեն ինչ շրջապատում է այդ տեսությունը, շատ մշուշոտ է և հույսը պետք է դնել միայն և միայն ճիշտ մաթեմատիկայի վրա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինտուիցիան չի աշխատում։ 20-ականների վերջում արդեն, երբ քվանտային ֆիզիկան և մասնապես քվանտային մեխանիկան սկսեց ձևավորվել ինչպես առանձին գիտության ճյուղ, որը շատ մեծ արագությամբ զարգանում էր, շատերի մոտ հարց էր ծագում, լավ, ինչ որ երևույթներ կան, որ բացատրում է քվանտային մեխանիկան, բայց այս ամենը կյանքի հետ ինչ կապ ունի։ Արդյոք այս ամենը երբևիցե կստանա կիրառություն և հնարավոր կլինի արդյոք գալ այնպիսի մի ժամանակահատվածի, և քվանտային աշխարհի օրինաչափությունները մենք կարող ենք իօգուտ մեզ օգտագործել։ Պարզվեց, որ դա կարելի է անել։ Ցավոք սրտի 30-ականների վերջին նախ և առաջ դա օգտագործվեց ատոմային ռումբի գաղափարը առաջ քաշելու համար, երբ 1939 թվականին, էր թե 40, Ալբերտ Էյնշտայնը իր հայտնի նամակն է գրում պրեզիդենտ Ռուզվելտին, որում ասում է Գանը և Շտրասմանը արհեստական միջուկների արհեստական տրոհման ռեակցիաներն են կարողացել իրականացնել, ինչը վկայում է նրա մասին, որ նացիստական Գերմանիան մեծ արագությամբ փորձում է միջուկային էներգիա ստանալ, ինչը հղի է լուրջ հետևանքներով ողջ մարդկության համար։ Առաջի անգամ արդեն հասկանալի է դառնում, որ քվանտային աշխարհի օրինաչափությունները կարող են ստանալ իրենց կիրառությունը, սակայն չափազանց վտանգավոր և մարդկության համար ինչ-որ առումով կործանարար գործնեություններ ծավալվել գիտնականների կողմից, ինչը ի վերջո 45 թվականի օգոստոսի 6-ին ակնառու կերպով կարողացան ցուցադրել ամերիկացիները, երբ Հիրոսիմայի վրա նետեցին այդ ատոմային ռումբը։ Սակայն պարզվեց, որ ատոմային էներգիայի ստացումը դա միակ ոլորտը չէր, որը վերաբերվում էր քվանտային մեխանիկայի, որի միջոցով կարելի էր ստանալ որոշակի, այսպես ասած, չակերտներով, սենց ասենք, օգուտ, որովհետև հասկանալի էր, որ զենքը դա օգտակար բան չէ։ Եվ դրա ամենավառ ապացույցը իրականացրեցին ամերիկացի ֆիզիկոսներ, Բարդինը, Բրատենը և Շոկլին, երբ 1948 թվականին New York Times թերթում մի փոքր հոտված լույս տեսավ, որը ըստ էության ազդարարում էր նոր տեխնոլոգիական հեղափոխությունը։ Այդ հոտվածում հայտնում էին, որ Bell-ի լաբորատորիայի աշխատակիցները կարողացել են ստեղծել էլեկտրամագնիսական ալիքների մի ուժեղացուցիչ, որին անվանեցին տրանզիստոր։ Այդ սարքը չափազանց անկատար էր, սակայն մի էական առավելությամբ էր օժտված։ Բացի նրանից, որ չափսերով փոքր էր համեմատած էլեկտրական լամպերին, նա շատ արագագործ էր։ Լամպին ժամանակ էր պետք, որ նա տաքանա և այնուհետև սկսի ճառագայթել։ Տրանզիստորում այդ ամենը տեղի ունենում գրեթե ակնթարթորեն։ Եվ երբ տրանզիստորի մանրամասն տեսությունը սկսում են կառուցել, տեսնում են, որ նորից պետք է օգտվել մասնիկների քվանտային բնույթով, մասնավորապես այսպես կոչված ֆերմի-դիրակի վիճակագրական ֆունկցիաներով, որոնց միջոցով պետք է կարողանան նկարագրեն այդ էլեկտրոնների և խորոչների բնույթը, այսպես կոչված PNP-NPN անցումներում, և դա հասկանալի էր, որ կարևորագույն կիրառություններից մեկն էր քվանտային մեխանիկայի, որի միջոցով հնարավոր էր արդեն մուտք գործել դեպի սարքաշինություն, ինչը նույնպես շատ կարևոր էր։
Երկրորդ փուլը, որը չափազանց կարևոր էր, սկսում է 60-ական թվականներից, երբ առաջի անգամ և Խորհրդային Միությունում, և Միացյալ Նահանգներում գիտնականներին հաջողվում է աճեցնել բարակ թաղանթներ կիսահաղորդչային, որոնց հատկությունները էապես սկսում են տարբերվել նույն նյութից պատրաստված, այսպես կոչված զանգվածեղ, եռաչափ համակարգերի հատկություններից։ Պարզվեց, որ այն դեպքում, երբ հաստությունը այդ թաղանթների նանոմետրերի կարգի էր, նանոն դա նախածանց է, 10-9 մետր նկատի ունեն, գիտեք, միլին 10-3 է, միկրոն 10-6, այդ դեպքում պարզում էր, որ մասնիկները վառ արտահայտված քվանտային բնույթով են սկսում օժտված լինել, շարժվելիս նման կիսահաղորդչային թաղանթներում, և ձևավորում են չափազանց հետաքրքիր երևույթների մի դաս, որը ինքնին կարող է գտնել կիրառական հետագայում մեծ նշանակություն համատարած կերպով, ինչպես փորձեցուցվեց, այդպես էլ եղավ, բայց նաև մեկ այլ կողմից կան մի շարք հիմնարար երևույթներ, որոնք որ պետք է շատ խիստ և մանրակրկիտ կերպով ուսումնասիրվեն հետազոտողների կողմից, և դա ըստ էության ինչ-որ առումով ազդարարում էր նանոտեխնոլոգիաների դարաշրջանի սկիզբը։ Պետք է նշեմ, որ նանոտեխնոլոգիաների մասին առաջինը բարձրաձայնել է Ռիչարդ Ֆեյմանը դեռ 1959 թվականին Կալիֆոռնիայի տեխնոլոգիական համալսարանում, երբ կարդում է մի զեկույց, որը կոչվում էր այսպես, մոտարապես, այնտեղ ներքևը կա շատ տեղ, հրավերք դեպի զարմանահրաշ աշխարհ. Там внизу много места, приглашение в удивительный мир. Որն էր Ֆեյմանի գաղափարը, դա ֆանտաստիկ հոդված է, ֆանտաստիկ զեկույց, Ամերիկայի ֆիզիկական ընկերության տարեկան նիստներ անցկացում Կալիֆոռնիայի տեխնոլոգիական համալսարանում. Այդ հոդվածում Ֆեյմանը առաջարկում է գիտնականներին իրենց ուշադրությունը ոչ միայն սևեռել տիեզերքի պրոբլեմների վրա, որովհետև այն ժամանակ այդ պրոբլեմները չափազանց մոդայիկ էին, այլ ուշադրություն դարձնել միկրոաշխարհի օրինաչափությունների վրա պինդ մարմիններում։ Այնտեղ բառեր կան, որոնք պարզապես ապշեցնում են այսօր։ Ֆեյմանը ասում է, ես համոզված եմ, որ կգա ժամանակ, երբ մարդիկ կկարողանան ատոմական շերտերի մակարդակով կառուցել տարբեր տեսակի համակարգեր և ըստ էության ձևավորել ատոմային ճարտարագիտություն, եթե չասենք ճարտարապետություն։ Այսօր արդեն այդ ամենը իրականություն է։ Եվ սկսած 60-ականների կեսից շատ ինտենսիվ սկսում է զարգանալ նանո տեխնոլոգիաների, այսպես կոչված կիսահաղորդչային նանո կառուցվածքների տեխնոլոգիական, էքսպերիմենտալ և տեսական հետազոտությունների, այսպես ասեմ, դարաշրջանը, երևի դա այդպես էլ կարելի է անվանել, որովհետև շատ կարճ ժամանակում հասկանալի դարձավ, որ այդ հետազոտությունները այնքան լայնածավալ են և ընդգրկուն, որ պետք է առանձնացնեն գիտական ամսագրեր, որոնք լիովին պետք է նվիրված լինեն այդ համակարգերի ուսումնասիրմանը։ Շատ մեծ ծրագրեր ազգային սկսեցին ձևավորել, որոնք բացառապես ուղված էին նանոտեխնոլոգիաների և նանոկառուցվածքների հիման վրա ստեղծվող էլեկտրոնիկայի ձևավորման նպատակներին։ Հասկանալի էր դառնում, որ ձևավորվում է մի այնպիսի բացառիկ մշակույթ գիտական, որի անմիջական արդյունքները կարող են մեծ ազդեցություն թողնել ողջ տեխնոլոգիական դաշտի վրա և ձևավորել լրիվ նոր սարքաշինություն։ Եվ դա իրոք տեղի ունեցավ, և մոտարապես 20 տարվա ընթացքում մարդկությունը եկավ հասավ նրա, որ սկսեցին ստեղծել հետերոկառուցվածքների, հետերոանցումների հիման վրա ձևավորված լազերներ, որոնք թույլ տվեցին ստանալ ուլտրամանուշակագույնից սկսած մինչև ինֆրակարմիր լազերային ճառագայթներ։ Տարբեր տեսակի տվիչներ և տարբեր տեսակի սենսորներ սկսեցին պատրաստել։ Էապես փոխվեց
լույսի ճառագայթման վերաբերյալ սարքաշինությունը։ Տեսեք, մենք այսօր խոսում ենք լուսադիոդների մասին։ Չգիտեմ, դուք տեղյակ եք թե չէ, բայց հասարակ լամպերը մոտարապես 90%-ը կորցնում էին ջերմային և տարբեր տեսակի պարազիտային ճառագայթումների վրա և միայն 10%-ն էր գնում լուսավորության վրա։ Այժմ էապես իրավիճակը փոխվել է և այդ հետազոտությունները իրենց արմատներով գնում են դեպի 80-ական թվականները, երբ գիտնականները հասկացան, որ կարելի է կիսահաղորդիչների միջոցով ստանալ ճառագայթումներ տարբեր գույների և այնուհետև այդ գույների միախառնման միջոցով ստանալ ցերեկային լույս, դա այսպես կոչված կարմիր կանաչ և կապույտ գույների միասնությունն է, այդ եռամիասնությունը, նո անգլերեն դա ասում են RGB unit, red, green, blue, և պետք է ասեմ, որ 2000, եթե չեմ սխալվում, 15 թվականին ճապոնացիները արժանացան Նոբելյան մրցանակի ֆիզիկայի ոլորտում, հենց այն աշխատանքների հիման վրա, որոնք իրեն կարել էին, հնարավոր եղավ ստանալ կապույտ լույս և կարմիրը և կանաչը վաղուց էին ստացվել, կապույտը ոչ մի կերպ չէին կարողանում ստանալ, և շնորհիվ այն հանգամանքի, որ նրանք օգտագործեցին նիտրիդային համակարգեր, դա լայն արգելված գոտիով կիսաառուչային նյութեր էին, նրանք կարողացան բարձր հաճախային տիրույթի ճառագայթումներ ստանալ, և արդյունքում այդ ցերեկային լույսը, սպիտակ լույսը հնարավոր եղավ իրագործել, և անմիջապես մեծ քանակի սարքերում դա լայնորեն կիրառվեց և սկսեցին արդեն արդյունաբերական մակարդակով այդ լամպերը արտադրել, ինչը էապես սենց էներգոռեսուրսների խնայողության բերեցին, դա շատ մեծ արդյունք էր։ Հասկանալի էր դառնում, որ այդ հայտնագործությունները նաև էական նշանակություն են ունենալու ռազմական ոլորտի համար, որովհետև երբ գիտությունը որոշակի հաջողության է գալիս, նախ եւ առաջ սկսում են գեներալները օգտագործել այդ տեխնոլոգիական հաջողությունները, որովհետև հնարավոր է լինում դրա միջոցով մի շարք կարևոր, այսպես ասած, մի քիչ ավելի կորեկտ կերպով ասենք, անվտանգային համակարգեր ձևավորել, և պատահական չէր, որ հետազոտությունները, որոնք կատարվում էին 80-ականների վերջին, 90-ականների սկզբից սկսած, շատ ինտենսիվ կերպով ֆինանսավորվում էին Միացյալ Նահանգների ռազմաօդային, ռազմածովային ուժերի և ՆԱՏՕ-ի կողմից։ Այն ժամանակ նախկին խորհրդային միության հանրապետություններում շատ հաճախ գիտական աշխատանքների ժողովածուները, գիտաժողովները տպագրվում էին այսպես կոչված ՆԱՏՕ-ի ժողովածուներում, ուր արծացվում էին այդ կարևորագույն արդյունքները, և հասկանալի էր դառնում, որ ռազմական գերատեսչությունը առաջի և ամենախոշոր պատվիրատուն է այդ հետազոտությունների, որովհետև արդյունքները անմիջական կիրառություն են գտնում ռազմական ոլորտում, դա նախ եւ առաջ էլեկտրոնիկան էր, դրա միջոցով հնարավոր է լինում ստեղծել տարբեր տեսակի բավականին բարդ սարքեր, որոնք շատ մեծ արդյունավետությամբ էին օժտված։ Սակայն ամենաբուրըն զարգացումը նանոտեխնոլոգիաների ոլորտի սկսվեց 90-ականների կեսից, երբ սկսեցին իրագործել այսպես կոչված զրոչափային համակարգերը կամ այլ կերպ ասած արհեստական ատոմները։ Անկեղծ ասած, դուք երևի ունեցել եք որոշակի առնչություն այդ համակարգերի հետ, ես նկատի չունեմ ուղղակի կերպով, պարզապես ես վերջերս նկատել եմ, որ կա ուրեմն ռեկլամային հոլովակ, որում որ ցույց է տրվում Samsung-ի կողմից նոր նախագծված հեռուստացույց, և ասում են քվանտային կետերի հիման վրա ձևավորված հեռուստաէկրան, որը բացառիկ գունազեղ է և օժտված է բարձր որակով։ Պարզապես այդ քվանտային կետերը հենց արհեստական ատոմներն էին, ինչ էին դրանք, նանոչափային բյուրեղիկներ էին, որոնք որ օժտված են շատ հետաքրքիր հատկությամբ։ Մասնիկները, որոնք որ գտնվում են այդ կետերում, քվանտային այդ արհեստական ատոմներում, չնայած նրանք շատ մեծ են համեմատած իրական ատոմների հետ, բայց ցուցաբերում են այնպիսի հատկություններ, ինչպիսի բնորոշ է նույն այդ էլեկտրոններին իրական ատոմներում, և մասնարարապես նրանք ամբողջությամբ քվանտացված
էներգիական սպեկտրում են, այսինքն այդ մասնիկների վարքը այնտեղ իդենտիկ է ատոմներում գտնվող էլեկտրոնների վարքին։ Սակայն մի կարևորագույն տարբերություն կար, որ այդ մասնիկների ֆիզիկական հատկությունները շատ ճկուն կառավարելի են։ Եվ հետևաբար կարելի է այդ մասնիկների հատկությունները, ուրեմն քվանտային կետերի աճեցման ընթացքում, արտաքին դաշտերի կիրառման միջոցով, ճնշման միջոցով եւ տարբեր տեսակի այլ, օրինակ երկրաչափական ձևերը փոխելու միջոցով շատ լայն տիրույթում կառավարել եւ փաստորեն գալ մի այնպիսի իրավիճակի, երբ նախապես տրված ֆիզիկական հատկություններով համակարգեր ստանալ եւ այդ համակարգերի հիման վրա արդեն անմիջապես սարքեր նախագծել։ Եվ հետեւաբար ստեղից հասկանալի էր դառնում, որ արդեն մենք մտնում ենք մի դարաշրջան, երբ նախապես տրված հատկություններով սարքեր կարող ենք պատրաստել, որոնց այսպես կոչված տարային հենքը դա հենց այդ արհեստական ատոմներն են, քվանտային կետերն են։ Ընդ որում այդ արհեստական ատոմները այնպիսի հետաքրքիր հատկություններով են օժտված եւ այնպիսի ճկուն կառավարելի ֆիզիկական բնութագրեր ունեն, որ պարզվեց, որ յուրաքանչյուր երկրաչափության համար դրանք բյուրեղիկներ են, կարող են գնդաձև լինեն, կարող են բուրգի ձև ունենալ, կարող են գլանաձև լինել, կարող են կոնաձև լինել, էլիպսարդային, ոսմնյակաձև, այդ ամենը, ինչը ես թվարկեցի, այսօր արդեն իրականացված են։ Եվ փաստորեն դուք կարող եք ստանալ, օրինակ, կոնաձև ջրածնի ատոմ արհեստական, դա կոնի երկրաչափությամբ օժտված մի նանոչափային կիսաառոչային բյուրեղիկ է, որի ներսը 1 էլեկտրոն է գտնվում։ Եվ պարզվում է, որ այդ էլեկտրոնը մի շարք շատ հետաքրքիր հատկություններով օժտված եւ մասնարարապես լույսի ճառագայթման շատ հետաքրքիր բնույթ է արտահայտում։ Պայմանավորված թե այդ կոնի չափը ինչպիսին է, ինչ նյութերից է պատրաստված եւ ինչպիսի շրջակա միջավայրում է աճեցված այդ արհեստական ատոմը։ Պարզվում է, որ եթե դուք ավելացնում եք էլի մասնիկներ, այնտեղ ինչ-որ հետաքրքիր երևույթների դաս է առաջանում եւ դուք կարող եք ըստ էության Մենդելեևյան աղյուսակ կառուցել յուրաքանչյուր երկրաչափությամբ ատոմի համար, ստանալով մի շարք այսպես կոչված արհեստական աղյուսակներ Մենդելեևյան, եւ հասկանալի էր դառնում, որ բացում է մի ողջ դաշտ այդ համակարգերի ուսումնասիրելու համար, եւ ամենակարևորը, որ այդ համակարգերը անմիջապես կարող են իրենց կիրառությունը գտնել սարքաշինության ոլորտում։ Հաջորդ քայլը դա այսպես կոչված մաքուր երկչափ կամ քվազի երկչափ համակարգերի իրագործումներ, եւ դրա երևի ամենավառ օրինակը 2004-2003 թվականներին Անդրեյ Գեյմի եւ Կոնստանտին Նավասյոլովի կողմից կատարված հետազոտություններն են, երբ նրանք պարզապես կարողացան սկոչի միջոցով մատիտի վրայից պոկել մեկ շերտ գրաֆիտը, որը անվանեցին գրաֆեն, եւ պարզեց, որ այդ համակարգը օժտված է բացառիկ հետաքրքիր հատկություններով։ Սկսեց գրաֆենի ֆիզիկան զարգանալ, որը այսօր այնպիսի զարգացում ստացավ, որ այժմ նույնիսկ կա առանձին տերմին՝ գրաֆենային էլեկտրոնիկա։ Պարզեց, որ այդ համակարգերը շատ խոստումնալից են անմիջական կիրառությունների տեսանկյունից, եւ ամենակարևորը, դրանք մաքուր երկչափ են եւ հատկությունները խիստ կառավարելի են։ Այդ ոլորտը շատ ակտիվ զարգանում է եւ կան մեծ հույսեր, որ այդ էլեկտրոնիկա նույնպես էապես կփոխի մեր իրականությունը։ Իսկ ես միտեղ կարդացել եմ, որ եթե քվանտային մի հատ դաշտ է ստեղծում, ինչ որ ձևեր կա, որ կարաս ոնց որ ժամանակով հետ գնաս, ու դա համ հնարավոր է տիեզերական ձողերի միջոցով, համ էլ եթե մի մասնիկը եթե մի միլիարդ անգամ փոքր է մյուս մասնիկին, ինչ որ պտույտներով բանով, այդ ոնց որ արհեստական դաշտ է սարքում քվանտային, ոնց որ տելեպորտը լինում, ու կամ էլ որ ինչ որ մեքենա սարքվի, որը կարելի լինի գնալ սև խորոչի մեջ, ու քեզ ոչինչ չլինի, որովհետև սև խորոչի մեջ, ինչքան գիտեմ, ամենաապահով տեղն է, ոնց որ քեզ չվնասի, էլի ոնց որ այդ սև խորոչի կողի հատ։ Ես ասեմ ձեզ, ուրեմն քվանտային տելեպորտացիան դա իրականություն է, եւ այս տարվա Նոբելյան մրցանակակիրները հենց այդ աշխատանքների համար արժանացան
նոբելյան մրցանակին, մասնարարապես ֆրանսիացի պրոֆեսոր Ասպեն, ով առաջինը, եւ Ցայլինգերը, դա ավստրիացի շատ հայտնի ֆիզիկոսը։ Կվանտային տելեպորտացիան շատ կոնկրետ բացատրություն ունի եւ դա պայմանավորված է այսպես կոչված Էյնշտեյն-Պադոլսկի-Ռոզենի պարադոքսի վրա, համաձայն որի մասնիկները իրար զգում են, եւ եթե մենք որևէ փոփոխություն մեկ մասնիկի հետ ենք կատարում, մեկ այլ մասնիկ, որը այդ մասնիկի հետ կորելացված է, անմիջապես դա զգում է, ընդ որում ակնթարթորեն է դա տեղի ունենում, այստեղ խնդրում եմ չշփոթեք լույսի արագության հետ, ինֆորմացիան փոխանցում է ավելի ցածր արագությամբ, քան լույսի արագությունը, այնպես որ այստեղ հատուկ հարաբերականության հետ պրոբլեմ չկա։ Եվ այդ տելեպորտացիան այդ իմաստով իրագործված է։ Ձեր ասածը հավանաբար վերաբերում է քվանտային գravitացիային եւ այսպես կոչված այդ խորոչներին, որոնց միջոցով դա կիպտորնի եւ Միզների գաղափարներ, երբ նրանք ասում են, որ գոյություն ունեն, ոնց են, ռուսերեն դա կոչվում է ջրվատոչին, ոնց է դա հայերեն, որթերը, որ փորում են այդ իրենց, այո, այդ բաներն, որոնց միջոցով կարելի է ակնթարթորեն այդ տեղափոխությունը կատարել, դա չի հակասում ժամանակակից ֆիզիկային, սակայն ինչը վերաբերվում է ժամանակի հետ պտտելուն, գիտեք, ես այդ հարցին շատ մեծ զգուշությամբ կվերաբերվեմ եւ կարող եմ բացատրել ինչի, հասկանում եք ոնց է, դասական ֆիզիկայում ժամանակը հետ պտտածնելը շատ հստակ ձևակերպված է, եթե դուք Նյուտոնի հավասարումներում ժամանակը պտտածնեք մինուս նշանի, դուք կստանաք հետագծով հակառակ շարժում։ Դա ոնց որ կինոլենտը պտտածնում եք հակառակ կողմով, ստանում եք ֆուտբոլը, որ նայում են, ասում են, եկեք մի հատ վերլուծենք այս պահը, պտտածում են հետ, չէ՞։ Ոնց վազում էր, տենց էլ հակառակ է գնում։ Դա ստացիան ժամանակի հետ պտտածնելն է։ Քվանտային աշխարհում այդ պահը շատ բարդ է։ Պատճառը կայանում է նրանում, որ հավանակային բնույթ է կրում։ Տեսեք, եթե դուք ունեք ժամանակի ընթացք, իսկ մեր տեսության մեջ դա այդպիսին է, ժամանակը մեկ ուղղությամբ է գնում եւ հավասարաչափ։ Եթե դուք A-ից գալիս եք B եւ դա հավաստի պատահար է, ժամանակը, երբ դուք հակառակ եք պտտածնում, քանի որ քվանտային մեխանիկան հավանակային բնույթ է, կա որոշակի հավանականություն, որ B-ից A կգաք, բայց կա նաեւ ոչ զրոյական հավանականություն, որ B-ից A չեք գա, B-ից A' կգաք։ Հետևաբար ստացվում է, որ այդ երկու ուղղությունները հավասարազոր չեն։ Եվ հետևաբար քվանտային աշխարհում ժամանակի պտույտը հակառակ ուղղությամբ, որը բերում է նաև հավասարումների այսպես կոչված կոմպլեքս համալուց տեսքի, ու մինչ դա մաթեմատիկա է, դրա մասին եկեք չխոսանք, դա այդքան էլ տրիվիալ հարց չի։ Եվ կարծում եմ այն ինչի մասին, որ դուք ասում եք, դա ավելի շատ դիտահանրամատչելի եւ ոչ պրոֆեսիոնալ լեզվով գրված ինչ որ բաներ են։ Դա երևի ավելի ճիշտ կլինի այն մարդկանց հետ քննարկել, ովքեր քվանտային գravitացիայով եւ կոսմոլոգիայով են զբաղում եւ հատկապես սև խորոչների հետ կապված ֆիզիկայով, որովհետեւ այնտեղ իրոք մի շարք երևույթներ կան, որոնք շատ պրոֆեսիոնալ կարծիք են պահանջում։ Տելեպորտացիան քվանտային կա, դա իրականացված է եւ դրա վրա նաև հենված է աշխատանքներ մի շարք սարքերի, դա իրականություն է։ Բարձ, շատ շնորհակալություն հետաքրքիր թեմայի ու ներկայացման համար։ Ինձ հետաքրքիր է, դուք ասացիք Էյնշտեյն, Պոդոլսկի, Ռոզենբերգ։ Ռոզեն։ Double split experiment-ի հետ կապված շատ քննադատություններ են եղել։ Դուք մասնավորապես դրանցից մեկը նաև, որ մեր չափումները ազդում են երևույթի վրա։ Դուք Բելի անհավասարությունների մասին եք ասում։ Ես այդքան չեմ խորացել, ուղղակի դե եկեք ես ասեմ ինչումն է գործը։ Դուք շատ լուրջ հարց եք բարձրացնում։ Կա շատ կարևոր մի հանգամանք։ Ընդհանրապես ասած, ի սկզբանե եկեք ես ասեմ, որտեղից է ծագել այդ պարադոքսը եւ որն էր պատճառը, որ Էյնշտեյնը այդ մտոր փորձը առաջարկեց իր աշակերտների Պադոլսկու եւ Ռոզենի հետ։ Բորի հետ միասին նրանք շատ լուրջ վեճի մտան եւ Էյնշտեյնը ասում էր, որ միկրոաշխարը նույնպես կարելի է նկարագրել այնպես, ինչպես մենք նկարագրում ենք մակրոսկոպական աշխարը։
դու գիտեք ժամանակին Լապլասը առաջ է քաշել այսպես կոչված դետերմինիզմի գաղափարը, որոշակիության, որի երևույթը հետևյալն է. Եթե դուք ունեք դինամիկայի հավասարումները, մասնավորապես Նյուտոնի, ունեք սկզբնական տվյալները, արագությունները և կոորդինատները, ապա սկզբունքորեն դուք կարող եք լուծել խնդիր և միարժեք նկարագրել այդ, եկեք մասնիկի մասին խոսանք, մասնիկի հետագիծը։ Մինչ այն պահը, երբ դուք այդ մասնիկը սկսում եք ուսումնասիրել և դրանից հետո, ինչպես է այդ մասնիկը շարժվելու։ Քվանտային տեսությունը ասում է, որ դա այդպես չէ, մենք կարող ենք հավանակային լեզվով այդ ամենի մասին խոսել և ինչպես կարևորագույն մի օրինակ բերում է անորոշությունների առնչությունը։ Էնշտայնը ասում էր, որ անորոշությունների առնչությունը դա ուղակի հետևանք է այն հանգամանքի, որ մենք խառնվում ենք միկրոաշխարի, այսպես ասենք, բնականոն ընթացքի մեջ և փորձում ենք չափում կատարել։ Դա ձեր ասած դիտորդի դերն է։ Եվ Բորը ասում է, ոչ, դա հենց քվանտային աշխարի էությունն է, առարկաների էությունն է այդպիսին, այդ աշխարը այդպիսին է։ Եվ անորոշությունների առնչությունը դա ոչ թե հետևանք է այն հանգամանքի, որ մենք ներխուժել ենք այդ աշխարը, այլ եթե մենք նույնիսկ հանգիստ թողենք այդ աշխարը, նրանք միևնույնն է իրենց համար այդ օրինաչափություններով պետք է զարգանան։ Եվ Էնշտայնը ասում է, լավ, եկեք դնենք մի մտովի փորձ, ունենք երկու մասնիկ, և այդ երկու մասնիկները մենք ստիպենք, որ իրար հետ փոխազդեն զուտ միկրոաշխարի բնորոշ օրինաչափություններով, սակայն այդ փոխազդեցության արդյունքը մենք երկու սցենարով փորձենք գնահատել։ Եթե մի պատասխան ստացվի, մի սցենարով զարգանա ընթացքը, ապա իրոք անորոշությունների առնչությունը գործում է և այդ ամենը պայմանավորված է սկզբունքորեն այդ աշխարի բնական ընթացքի հետ, այսինքն հավանակային բնույթը դա էությունն է միկրոաշխարի, այլ ոչ թե մեր ներխուժման հետևանքը, իսկ եթե մեկ այլ սցենարով, ապա դա նշանակում է, որ այնտեղ դասական նկարագրությունը բացարձակ ճիշտ է, պարզապես այդ աշխարը այնքան նուրբ և զգայուն է, որ ցանկացած մակրոօբյեկտ, որը խառնվում է, ամբողջ պատկերը խախտում է, և այդպես առաջանում են այդ անորոշությունները։ Իռլանդացի հանճարեղ ֆիզիկոս Բելը տալիս է մի շարք անհավասարություններ, որոնք այդ կորելացիան են տալի այդ փորձերի արդյունքի։ Ես անկեղծ ասած ասեմ, որ ես հիմա խոսում եմ ինչպես դիլետանտ, որովհետև ես չեմ զբաղվել այդ թեմաներով, պարզապես կարդացել եմ դրա մասին, և 83 թվականին, եթե չեմ սխալվում, ցեռնում այդ էքսպերիմենտները իրագործում են Բելի անհավասարությունները ստուգելու ուղղությամբ, և ոնց որ թե այն ժամանակ միարժեք հայտարարում են նրա մասին, որ կոպենհագենյան մոտեցումը, այլ կերպ ասած հավանակային նկարագիրը, դա օբյեկտիվ իրականություն է և միկրոաշխարը իրոք նկարագրվում է հավանակային լեզվի հիման վրա, հետևաբար անորոշությունների առնչությունը դա այն օբյեկտիվ իրականությունն է, որը բնորոշ է միկրոաշխարին։ Վեճերը կան դեռ հիմա, ես կարող եմ ասեմ, որ կար շատ հայտնի դեմք, Յակիր Աառոնովի ուսուցիչը Դեվիդ Բոմը, ով նաև թաքնված պարամետրների մասին էր խոսում, նա ասում էր, որ մեզ ոչ բոլոր պարամետրերն են հայտնի քվանտային համակարգերի վերաբերյալ, և կան այսպես կոչված թաքնված պարամետրներ, որոնք վերականգնում են լապլասյան դետերմինիզմը։ Սակայն որքանով դա ճիշտ է, թե սխալ, այդ հարցը դեռ հիմա լուրջ վեճերի առիթ է, և կան, գիտեք, ընդհանրապես ասած քվանտային մեխանիկայի մոտ 12 ինտերպրետացիա կա, որոնք անընդհատ պահանջում են իրենց ստուգումը, սակայն ոնց որ թե դեռ կոպենհագենյան մոտեցումը, այդ Բորի դպրոցի, հաղթում է, և ոնց որ թե այդ տեսությունը հլևոր աշխատում է այդ, այսպես ասած, նկարագրի, հավանակային նկարագրի շրջանակներում, միանգամից է տասը։ Բարև ձեզ, իմ անունում է Հերա, այդ լարերի տեսությունը ինչ-որ ձևի հատվում է քվանտային տեսության հետ։ Գիտեք, ես լարերի տեսությամբ չեմ զբաղվել, պարզապես ես կարող եմ ասեմ, որ դա շատ բարդ մաթեմատիկական տոպոլոգիայի տեսանկյունից յուրօրինակ մի տեսություն է, որը բերեց նրա, որ
նույնիսկ ձևակերպվեց ոչ թե մաթեմատիկական ֆիզիկա, այլ ֆիզիկական մաթեմատիկա տերմինը, այսինքն ձևավորվեց մի մաթեմատիկա, որը ի վիճակի են հասկանալ միայն այդ տեսաբան ֆիզիկոսները, ովքեր լարերի տեսության ոլորտում են աշխատում, եւ ժամանակին այդ տեսությունը չափազանց պոպուլյար էր։ Ես կարող եմ ասել, որ նույնիսկ Դեվիդ Գրոսի պես գիտնականը արժանացավ Նոբելյան մրցանակի։ Էությունը կանում էր նրանում, որ տարական մասնիկների դասակարգումը փորձում էին այսպես կոչված լարերի, գեր լարերի, սուպեր սթրինգ էին դրանց ասում, միջոցով նկարագրել։ Դա շատ հետաքրքիր տոպոլոգիական խնդիրների էր բերում, ինչպես կարելի է լարերը տարբեր ձևի քարկապցել և ստանալ տարբեր մասնիկներ։ Դա քվանտային մեխանիկային այդքան էլ առնչություն չուներ, բնականաբար հիմքը էլի քվանտային տեսություններ, սակայն դա առանձին երկրաչափության տոպոլոգիայի եւ դաշտի քվանտային տեսության զարգացման հաջորդ էտապն էր։ Հիմա, որքանով որ ես հասկանում եմ, լարերի տեսությունը այդքան էլ պոպուլյար չի, առավել եւս Հիգսի բոզոնի հայտնաբերումից հետո։ Չգիտեմ, հայտնաբերել են թե չէ, դա էլ ձեզ ասեմ։ Շնորհակալություն հետաքրքիր բանախոսության համար։ Ես կխնդրեի մի փոքր մանրամասներ գրաֆենային նանոմասնիկներով ծածկույթների կիրառության վերաբերյալ անվտանգության ոլորտում։ Հիմա նրանք գրաֆենային մասնիկները չէ, այլ պարզապես գրաֆենային ծածկույթների, երևի դուք դա չէ նկատում։ Այո, նան։ Նախ եւ առաջ զրահաբաճկոններն են։ Տեսեք, գրաֆենը ինչով է ունիկալ։ Ну, պարզագույն դեպքում դա 6 հանքյուն է, կաննավոր, որոնցից 3-ը մի տեսակի ատոմներ են պարունակում, 3-ը մեկ այլ տեսակի, եւ դրանով պայմանավորված նաեւ ձիրակի հավասարումով են նկարագրում այդ համակարգերը, չնայած ռելատիվիզմի հետ կապ չկա իրական։ Պայմանավորված այն հանգամանքով, թե որ եզրերն են իրար միանում այդ 6 հանքյունների, կարելի է ստանալ մեծ ամրությամբ ծածկույթներ, որոնք շատ թեթև են եւ կարող են մասնավորապես ինչպես զրահաբաճկոններ օգտագործել։ Գրաֆենի միջոցով բնականաբար կարելի է ծածկել տարբեր տեսակի սարքեր։ Հետագայում կան խնդիրներ, որոնք նաեւ, չգիտեմ որքանով դա ճիշտ է թե չէ, ես անկեղծ ասած այդ գրականության հետ ծանոթ չեմ, բայց stealth ուրեմն տեխնոլոգիաներում են ուզում դա կիրառել։ Գրաֆենը շատ բարձր շարժողությամբ մասնիկներ ունի, այդ ժամանակը շատ արագ է, և դա կարող է թույլ տալ սարքել բարձր արագագործությամբ ռազմական սարքեր, որոնք որ թույլ են տալիս մի շարք շատ կարևոր խնդիրներ լուծել։ Նրանք շատ ճկուն են, ես գիտեմ, որ գրաֆենի միջոցով կարելի է ստանալ էկրաններ և այսպես կոչված վիրտուալ քարտեզներ, որոնք էապես կարող են հեշտացնել մարդու կյանքը, նույնիսկ ինձ տղաները օրինակ էին բերում, կլիպեր էին ցույց տալի, թե ինչպես մարդը ծալում է պարզապես էկրանը, դնում է գրպանը, այնուհետև գնում է ինչ-որ մի հաճելի տեղ, ծառից կախում, բացում է էկրանը և հանգիստ հեռուստացույցով ֆուտբոլ է նայում։ Այսինքն այդ ամենը շատ ակտիվ կիրառվում են, բայց գիտեք, ես անկեղծ ասած մի քիչ զգուշ եմ մոտենում այդ ամենին, որովհետև ի սկզբանե, երբ ինչ-որ հաջողություններ լինում, շատ հաճախ սկսում են մեծ հույսեր կապել, հետագայում փորձը ցույց է տալի, որ հաճախակի այդ հույսերը չեն իրագործվում։ Գրաֆենի հետ ոնց որ թե այդ պրոբլեմը կա, գրաֆենային էլեկտրոնիկան հիմա ինչ որ առումով կրիզիսի առջև է կանգնած։ Չգիտեմ, հիմա գրաֆանի մասին են խոսում, դիխալկոգենիտների մասին են խոսում, տարբեր տեսակի այլ երկչափ համակարգերի, համենայն դեպս ինտենսիվ տեմպով փնտրում են և փորձում են առավել արդյունավետ այդ ամենը ստանալ։ Բարև ձեզ, շնորհակալություն երեկոյի համար։ Մի այսպիսի բան հարցնեմ, էլի տելեպորտի մասին, որը խոսեցիք, ինքը ինչ-որ մի մասնիկ կա, այնտեղ նույն մասնիկներով հավաքվում է, չէ՞, այսինքն կոնկրետ այս մատերիալը այնտեղ չի տեղափոխվում։ Հիմա հարցը ոնց որ այսպիսին է, որ սկսեն արդեն կենթանի օրգանիզմների մաս տեղափոխել, ինքը կլինի հենց տեղափոխված, թե իր ոնց կլինի։ Ոյ, գիտեք, դա այդ տելեպորտ բառը միշտ մեզ ինչ որ առումով խանգարում է, որովհետև գիտա ֆանտաստիկայի հետ է պայմանավորված, հատկապես ժամանակին այդ մի հատ ֆիլմ կար, Մուխը էր կոչվում, որտեղ այդ տելեպորտացիայի մասին կար,
Գիտեք ոնց, նախ եւ առաջ որքանով որ ես հասկանում եմ տելեպորտացիայի մասին, երբ խոսում են մեկ այլ բանի մասին, որ կան երկու մասնիկներ եւ որոնցից մեկի հետ կապված դուք գործողություն եք իրականացնում, անմիջապես դա անդրադառնում է երկրորդի վրա։ Այդ իմաստով է տելեպորտացիան։ Այսինքն ակնթարթորեն մեկ այլ մասնիկ դա զգում է։ Դա այն չի, որ այստեղ էլեկտրոն անհետացավ եւ օրինակ, չգիտեմ, հակառակ պատի մոտ մեկ էլ հանկարծ հայտնվեց։ Խոսքը դրա մասին չի գնում։ Առավելևս կենթանի օրգանիզմների մասին դա շատ մեծ պրոբլեմ է եւ իմ կարծիքով դա խիստ գիտական ձևակերպում է պահանջում։ Այստեղ այդ քվանտային տելեպորտացիա ասած, դուք դա պետք է հասկանաք։ Հասկանում եք ոնց է, այստեղ կա քվանտային մեխանիկայում կա այսպես կոչված վերադրման սկզբունքը, երբ համակարգը չի կարելի դիտարկել ինչպես առանձին լոկալ մասնիկ։ Հասկանում եք, լոկալություն չկա այնտեղ, ամեն ինչը փոխկապակցված է իրար հետ։ Եվ դրա արմատները դեռ հիմա մինչևերջ հայտնի չեն։ Մաթեմատիկորեն դուք կարող եք գրել այդ սկզբունքը։ Շրոդինգերի հավասարումից դա գալիս է, դուք կարող եք ունենալ տարբեր վիճակներ, այնուհետև գործակիցներով դնել գումարել այդ վիճակները, ստանալ մեկ այլ վիճակ, որը նույնպես վիճակ է այդ հավասարման։ Ըստ էության քվանտային համակարգիչը հենց այդ սկզբունքի վրա էլ աշխատում է։ Բայց այն պատկերացումները, որոնք որ հաճախակի օգտագործում են, որ նյութի տեղափոխությունը ակնթարթորեն տեղի ունենում եւ այլն, այլն, դրա մասին չի խոսքը գնում։ Իմաստը մի քիչ այլ է այս դեպքում։ Իսկ կենսաբանական համակարգերը առհասարակ շատ բարդ բան է, էլի, պարզապես։ Լավ, դե եկեք ես եզրափակիչ մասը ասեմ, մի քայլոց հենց այդ քվանտային համակարգիչներից էլ սկսեցինք խոսել։ Այս մասը ես կփորձեմ համեմատաբար կարճ ներկայացնել, որովհետև սպეციფიկան այստեղ բավականին մեծ է, բայց կփորձեմ ինչ-որ պարզ օրինակներ բերել, էլի։ Հա, տեսեք, եթե դուք հիշում եք, ես ասացի, որ մասնիկների նստեյության բնորոշ են ալիքային հատկություններ։ Հետևաբար ես կարող եմ մասնիկը ինչ-որ մի վիճակում ունենալ, այնուհետև նրան մեկ այլ վիճակ բերել, նկարագրել մասնիկը այսպես կոչված ալիքային ֆունկցիաների միջոցով, որոնք հենց բնութագրում են մասնիկի հատկությունները, եւ պարզվում է, որ եթե ես ունեմ համախումբ այսպես կոչված սեփական վիճակների, ես կարող եմ նրանց վերադրումը, գծային կապը հաստատել եւ նորից ստանալ վիճակ։ Սա ժամանակին բերում է մի բացառիկ հետաքրքիր, այսպես ասած, պարադոքսի, որը անվանում են Շրոդինգերի կատու։ Եկեք ստեղից սկսենք, էլի։ Եվ ինչ որ առումով սա նաև առնչվում է մեր ընկերոջ այն հարցին, թե ինչ է ասած այդ դիտորդի դերը քվանտային ֆիզիկայում, ինչ նշանակություն ունի։ Ուրեմն, ժամանակին Շրոդինգերը, երբ այդ հավանակային բնույթի մասին խոսում են եւ ասում են, ինչ վիճակում է գտնվում համակարգը, ինչպես կարող ենք մենք դա իմանալ, մի շատ գեղեցիկ փորձ է առաջարկում։ Կներեք, ես մի հատ ջուր խմեմ։ Նույնը տեսեք։ Պատկերացրեք, ես ունեմ արկղ, սև արկղ, անթափանց։ Արկղի մեջ կատու է, կամ մի սրվակ, որի մեջ թույն է։ Այդ սրվակի վերևը մուրճ է գտնվում, որը կախված է թելի վրա, եւ այդ թելը ճառագայթվում է ռադիոակտիվ ճառագայթի միջոցով։ Ընդ որում այդ ռադիոակտիվ ճառագայթումը քվանտային բնույթ է կրում, եւ հետեւաբար ես կարող եմ որոշակի հավանականությամբ ասել, քանի ռադիոակտիվ մասնիկ հարվածեց այդ թելին։ Ես գիտեմ, որ որոշակի քանակից հետո ռադիոակտիվ մասնիկների թելը կկտրվի, մուրճը կընկնի, սրվակը կջարդվի եւ կատուն կսատկի, այսինքն կմահանա։ Ինչպիսին էր իրավիճակը, հարցը հետևյալն էր. որոշ ժամանակ հետո կարող ենք մենք արդյոք ասենք կատուն ողջ է, թե կատուն սատկելը։ Պարզվում է, որ այդ հարցի պատասխանը մենք չենք կարող տալ, մինչև չբացենք այդ արկղը։ Այսինքն կատուն սկզբունքորեն եւ ողջ կարող է լինի եւ սատկած։ Ընդհանուր դեպքում մենք կարող ենք ասել, որ կատուն գտնվում է այսպես կոչված
վերադրված վիճակում, ինտերֆերենցիոն վիճակում, ինչ որ չափով սատկած է, ինչ որ չափով ողջ է։ Եվ արդյունքը, այո, այո, այդպես է, Ժորժյան, այդ թվացյալ տենց պարադոքսալ պատասխանն էլ հենց հիմք է հանդիսանում քվանտային համակարգիչների։ Մենք միայն այն դեպքում կարող ենք տալ հստակ պատասխան, երբ բացենք եւ տեսնենք, այսինքն փորձի միջոցով ստուգենք։ Իսկ մինչ այդ երկու վիճակում էլ նա կարող է գտնվել։ Այդ սկզբունքը անվանում են վերադրման սկզբունք, դա ինտերֆերենցիան է։ Հիմա պատկերացրեք, դուք ունեք n հատ վիճակ։ Վերցրեք եւ դրանց գծային կոմբինացիան կազմեք, C1 Ψ1 գումարած C2 Ψ2 եւ այլը Cn Ψn։ Սկզբունքորեն ձեր համակարգը դրանցից յուրաքանչյուր վիճակում էլ գտնվում է այդ պահին։ Եվ եթե դուք ասում եք, որն է հավանականությունը, ինչ վիճակում է գտնվում, դուք ասում եք այդ գործակիցները, քառակուսի բարձրացեք նրանց մոդուլը, ամեն մեկը ցույց կտա, թե ինչ հավանականությամբ ինչ վիճակում է նա գտնվում։ Ասում ես բարի, ուրախ եմ, իսկ հետո, ասում ես այդ փորձ կկատարես, կբացես այդ արխը, կտեսնես եւ նոր կասես, թե ինչ վիճակում է նա գտնվում։ Այսինքն այդ դիտորդի դեպքը այդտեղ է սկսում սկզբունքային նշանակություն խաղալ։ Հիմա ինչի դա բերեց։ Դա բերեց նրա, որ 80-ականների սկզբին շատ հետաքրքիր մի գաղափար ծնվեց։ Տեսեք, ասում են, ինչ է իրենց ներկայացնում հասարակ համակարգչի աշխատանքը։ Մենք ունենք հոսանք, դա առաջի վիճակն է, մեկ վիճակը։ Մենք չունենք հոսանք, դա 0 վիճակն է։ Կառուցելով հաջորդաբար 0-ներ, 1-եր դրանց համախումբը, ես բիտեր եմ ձևավորում եւ կարողանում եմ ինֆորմացիա դրանով կոդավորել, կոպիտ ասած, եւ համակարգչի աշխատանքի տրամաբանությունը հենված է լինում այդ երկակիության վրա։ Քվանտային աշխարհում պարզվում է իրավիճակը այսպեսին է. կա մի վիճակ, կատուն ողջ է, կա երկրորդ վիճակ, կատուն սատկած է, եւ ինչպես ես ասացի, կա երրորդ դեպքը, երբ ինչ որ չափով սատկած է, ինչ որ չափով ողջ է, այդ վերադրումն է, այս վիճակում էլ է, այս վիճակում էլ է։ Հետևաբար ստացվում է, որ այնտեղ ես կարող եմ ոչ միայն 0 եւ 1, այլ նաեւ ինչ որ հավանականությամբ 0, ինչ որ հավանականությամբ 1 ստանալ վերադրումը դրանց։ Եվ հետևաբար գործադրման հնարավորությունները շատ ավելի լայն են։ Բնականաբար հարց էր ծագում, ինչպես կարելի է այդ խնդիրը լուծել, ո՞նց կարելի է այդ ամենը անել։ Տեսեք, վերցնում են, ասում են, ունեք 3 մասնիկ եւ ունեք 2 արկղ։ Եթե մասնիկը արկղի մեջ է 1 է, եթե մասնիկը բացակայում է 0 է։ Հիմա այդ 2 արկղերը վերցնում եք այդ 3 մասնիկը ու սկսում եք դասավորել։ Առաջի դասավորվածությունը 1 1 1 0 0 0, այսինքն 3-ն էլ մի արկղում են։ Այնուհետև 1 1 0 0 0 1, չէ՞, կարող ենք ցես դասավորել։ Եթե դուք հաշվում եք այդ գործողությունների քանակը, կարելի է ցույց տալ, որ 8 կոմբինացիա կա, որով որ դուք կարող եք դասավորել։ Եթե դրանք քվանտային մոտարկամ ենք նայում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ բոլոր այդ 8 տարբերակն էլ իրականում գոյություն ունեցող տարբերակներ են, դուք միանգամից կարողանում եք կառուցել այդ կոմպլեքս վերադրված վիճակը, որը բոլոր 8 դեպքների իր մեջ ներառում է, եւ դուք անմիջապես այդ 8 դեպքն էլ միանգամից տալիս եք։ Ստեղ էլ կարող ասենց գտնվի, ստեղ էլ կարող ասենց գտնվի, այսինքն արագագործությունը շատ կտրուկ բարձրանում։ Եվ 8-ը դեպքի պարագան պարզ է, եւ հասարակ համակարգիչը եւ քվանտայինը շատ արագ են լուծում։ Բայց պարզում է, եթե դուք ունեք 2 մեծ արկղ եւ 100 այսպիսի մասնիկ, ապա դրանց դասավորելու տարբերակները, եթե մենք գնանք դասական մոտավորությամբ, բերում են մոտավորապես 10-30 աստիճանի կարգի տարի։ Իսկ քվանտային համակարգիչը դա շատ արագ կարողանում է անել, որովհետեւ դուք 100 հատ վիճակ կարողանում եք վերցնել եւ փաթեթի մեջ դնել, այլ վերադրված համակարգը ձևավորել, եւ այդ բոլոր դեպքերն էլ միանգամից սկսում եք արտապատկերել ձեր էկրանի վրա այդ վերադրման սկզբունքի շնորհիվ։ Դե բնականաբար, ինչ որ ես ասում եմ, շատ այդպես մատերի վրա, ոչ պրոֆեսիոնալ, իրականում այդ ամենը պետք է գրել եւ այդ ամենը իր շատ հստակ ձևակերպում ունի մաթեմատիկական, որը այսպես կոչված Գիլբերտի տարածության ֆորմալիզմի միջոցով է կառուցվում։ Դա մի առանձին հատուկ գիտություն է։
Սակայն այդ վերադրման սկզբունքը ցույց է տալիս, թե ինչպեսի արագ այդ ամենը կարելի է իրականացնել։ Եվ հասկանալի է դարձում, որ քվանտային տրամաբանությունը շատ ավելի բարձր արագագործությամբ հաշվարկներ կարող է իրականացնել։ Ես բերեմ օրինակը, որ սրանից երկու ամիս առաջ կանադական մի ընկերության ուրեմն քվանտային համակարգիչ կարողացավ լուծել տարական մասնիկների ֆիզիկայի խնդիր 36 միկրովարկյանի ընթացքում, այն դեպքում, երբ ամենահզոր ժամանակակից ստանդարտ օրենքներով աշխատող համակարգիչը պետք է դրա համար 9000 տարի ծախսեր։ Այսինքն ես ուզում եմ, որ դուք պատկերացրեք, թե ինչպիսի ապշեցուցիչ տարբերություն կա, դա ոչ թե քանակական, այլ էական որակական տարբերություն է, որակական տարբերություն է ձևավորում։ Եվ այստեղ բնականաբար հարց է ծագում, թե ինչը կարող է իրագործել այդ 1-0 եւ այնուհետեւ ինչ որ հավանականությամբ 1, ինչ որ հավանականությամբ 0 վիճակները։ Բնականաբար դրանք պետք է լինեն բիտեր, բայց արդեն քվանտային բիտեր։ Այսինքն քվանտային համակարգեր, որոնցում կարելի է իրագործել այդ մակարդակները 0, 1-ը եւ դրանց վերադրված վիճակը, ինչ որ գործակցով 1 գումարած ինչ որ գործակցով 0։ Քվանտային բիտերը հենց ֆիզիկական օբյեկտներ են, դրանք կարող են լինել օրինակ ֆոտոններ, կարող են լինել էլեկտրոններ իրանց սպիների հետ մեկտեղ, այսպես կոչված ջոզեֆսոնյան կամրջակներ, կարող են լինել քվանտային կետեր։ Այսինքն այնպիսի լայն հնարավորություններ կա այդ համակարգերում ձևավորել այդ 0, 1 եւ ինտերֆերենցիոն վիճակները, որ հիմա ողջ աշխարհի մի մասը, ովքեր որ զբաղվում են ինֆորմատիկայով եւ հատկապես ֆիզիկոսները, որոնք քվանտային ինֆորմատիկայով ոլորտում են, փորձում են փնտրեն առավել կայուն համակարգերը, որոնց միջոցով դա կարելի է իրագործել։ Եթե քվանտային բիտերը կարողացան կայուն վիճակի բերել հասցնել եւ դրանով ձևավորել հստակ համակարգչի հիշողություն, եւ նույն ես ինչքան գիտեմ, նույնիսկ Windows-ի պես արդեն օպերացիոն համակարգեր գոյություն ունեն, որոնք որ առաջատար ընկերությունները արդեն սկսել են ձևավորել։ Հաշվի առնելով, որ ես ծրագրավորումից հեռու մարդ եմ, ես ինձ թույլ չեմ տա ծրագրավորման հետ կապված ինչ-որ կարծիք հայտնել։ Ես ինչպես ֆիզիկոս եմ սրա մասին խոսում, ինչպես ֆիզիկական օբյեկտի, սակայն ակնհայտ է, որ թռիչքը որակական է եւ այդ համակարգիչները կա հույս, որ մինչեւ 26-27 թվականները արդեն արդյունաբերական ուրեմն ծավալներով կսկսեն արտադրել, եւ կարծում եմ դա կբերի ֆանտաստիկ փոփոխությունների, առավելևս որ ստարտափներից մեկը, չգիտեմ բրիտանական թե ամերիկյան ստարտափեր, որ այդ տղաները ասել էին, որ մենք կարող ենք կանվերների վրա, որոնցում որ արտադրում են հասարակ կոմպյուտերների ուրեմն այդ մասերը, կարող ենք ուրեմն վերազինման միջոցով շատ կարճ ժամանակում համապատասխանեցնել քվանտային համակարգիչների համար։ Եթե դա ստացվի, դա կլինի պարզապես ապշեցուցիչ արդյունք եւ մասնարարպես ֆարմակոլոգիան էապես կշահի դրանից, որովհետև մեծ քանակի շատ բարդ խնդիրներ արագ կլուծվեն եւ դեղագործությունը մեծ արագությամբ կսկսի զարգանալ։ Հա, նաեւ ասեմ, որ այդ խճճված ֆոտոնների հիման վրա նաեւ հիմա կոդավորում են բանկային հաշիվները, օրինակ շվեյցարական բանկում, եւ վերջերս մենք ռուսաստանյան քվանտային կենտրոնի տղաների հետ հանդիպեցինք, այդ ռասիսկի քվանտովի ցենտր, որը ասում են, իրանք ասացին, որ ոնց որ թե Սբերբանկը մի աֆոտոն քվանտային վիճակների հիման վրա կարողանում է կոդավորել իր հաշիվները, որը նույնպես այդ դիտորդի ուրեմն կարևոր դերն են խաղում, եւ եթե դուք փորձում եք ջարդել այդպիսի բանկային հաշիվը, դուք դառնում եք դիտորդ, որը ներխուժել է քվանտային համակարգ, եւ քվանտային համակարգը անմիջապես արձագանքելու է դրա վրա, միանգամից կոդը կփոխվի։ Սկզբունքը դա է, այդպիսի բանկային հաշիվ ջարդելը ոնց որ թե դառնում է անհնարին։ Այսպիսի առաջընթաց։ Շատ շնորհակալություն։ Հարցը հետևյալն է. ներկայումս ինչ մարտահրավերներ կան հաղթահարելու, որպեսզի քվանտային տեխնոլոգիաները դառնան հասանելի բոլորին եւ հանրային օգտագործման լինեն։ Ես ասեցի, պետք է այնքան էժանացնել
այդ համակարգերի կոպիտ ասած արդյունաբերական արտադրությունը քվանտային համակարգերի այդ ֆունկցիոնալ բազայի, որ հնարավոր լինի դա մեծ մասշտաբներով արտադրել, օրինակ մասնարարպես քվանտային բիտերի ստանալու համար սովորաբար հելումի ջերմաստիճաններ է պետք, իսկ դա մոտարապես -270 աստիճան ցելսիուս է, դա թանկ հաճույք է։ Եթե դա հնարավոր լինի բարձրացնել դեպի սենյակային ջերմաստիճանի, էապես կեժանանան այդ համակարգերի արտադրությունը, այդ առաջինն է։ Երկրորդը կայունություն պետք է լինի, պրոբլեմը հենց կանում է նրանում, որ քվանտային համակարգը երբ մինչ որ պրոցեսի է մասնակցում, հետո հետ բերել նրան նորից սկզբնական վիճակ դժվար է, պետք է վերականգնել նախնական վիճակը, դա էլ պրոբլեմ է։ Եվ վերջապես այդ ամենի համար հլը դեռ պետք են մեծ ներդրումներ այդ շրջանակային ծրագիր կա Մեծ Բրիտանիայում, որի մասին ես ասացի, այնտեղ միանգամից 25 միլիարդ ֆունտ ստերլինգ են հատկացվել այդ հետազոտությունների համար, այսինքն հույս կա, որ հետագայում այդ գումարները հետ կգան։ Դեռ այդ ամենը պայմանավորված է մի կողմից տեխնոլոգիաների պարզեցման պրոցեսի հետ, մյուս կողմից մեծ ֆինանսներ, որոնք թույլ տան այդ հետազոտությունները կատարել, քվանտային տեխնոլոգիաները դա թանկ հաճույք է։ Բայց ես նորից ասում եմ, այն պետությունները, որոնք այդ ուղղությամբ կարողացան առաջ ընթաց ապրել, նրանք էապես առաջ են անցնելու իրենց զարգացման տեսանկյունից։ Հայկ ջան, շնորհակալություն, շատ հետաքրքիր դասախոսություններ, ես ճիշտ ասած բան արհեստական ատոմների մասը լավ չհասկացա, սիրով կմասնակցեմ հետագա դասախոսություններին։ Ես ապշեցի, երբ լսեցի, ուրեմն որ այդ քվանտային աշխարհի մասին արաբներն են խոսել, դա ապշեցուցի չէ։ Ես պարզապես իմ իմացածից մի փաստով կիսվեմ, ուրեմն վեդայական գիտելիքների համակարգում, ուրեմն երբ գնում են ամեն ակունքներին աշխարհաստեղծման, ուրեմն ես մի դասընթաց եմ լսել, շատ հետաքրքիր, ուրեմն առաջի կանխադրույթից հետո, կանխադրույթ այսինքն աքսիոմա, ինչ եղել, երկրորդը, որ ասվում է, դա երրորդության սկզբունքին վերաբերող բան է, իսկ ինչպես գիտենք դասական ֆիզիկայում լաբորատորիա, աշխարհը, որ լաբորատորիա ենք ստեղծում, դիտում ենք այն, ինչ որ կա, եզրակացնում ենք, այսինքն դիտորդը եւ դիտման միջոցը ոնց որ հաշվից դուրս են գալիս, մենակ նուրբ աշխարհում, քվանտային ատոմային ֆիզիկայում այդ երրորդությունը չես կարա շրջանցես, այսինքն ցանկացած փորձում, էքսպերիմենտում կա դիտորդ, դիտման օբյեկտ եւ փոխազդեցություն, ու այդ երրորդությունը նաեւ այդ վեդայական գիտելիքների մեջ ես դասախոսություն եմ լսել, որ երբ գնում են ամենաակունքներին այդ աշխարհաստեղծման կանխադրույթից հետո երկրորդ քայլը այդ ճիշտ է, այսինքն քվանտային ֆիզիկայի մասին չեն խոսում, բայց այդ երրորդության սկզբունքն է։ Չէ, բայց ես ներերեգություն եմ խնդրում, ես չեմ ընդհատում ձեզ, պարզապես ես ուզում եմ ասեմ, որ դա այդքան էլ այդպես չի, եւ դրա վառ ապացույցը Կոպերնիկոսի հայտնագործություններ, որը բերեց նրա, որ մարդկությունը հրաժարվեց Պտղոմեոսի կոսմոլոգիայից, եւ այնտեղ էր հենց դիտորդի էական նշանակությունը, երբ Կոպերնիկոսը, նույն իրականում դա Կոպերնիկոսը չէր, դա Արիստարխ Սամոսեցին էր, հույն փիլիսոփա եւ մաթեմատիկոսը, ով առաջինը առաջ քաշեց այսպես կոչված գելիոցենտրիկ, այսինքն արեգակ, որի շուրջ պտտվում է երկիրը, գաղափարը, եւ հենց այդ մի խնդրի օրինակն էր վառ, որ դիտորդի դերը էական էր։ Ես ուզում եմ ասեմ, դասական աշխարհում էլ դա կա, էլի։ Հետո Տիխո Բրագեն այդ խնդրին մոտեցավ, այսինքն իրականում ձեր ասածը երևի ամենահիմնարարն է, դիտորդի դերը շատ կարևոր է, էլի, նաև դասական ֆիզիկայում, քվանտային ուղղակի դա սկզբունքային է ազդեցության տեսանկյունից։ Դե այս գիտելիքների համակարգում էլ փաստորեն այդ երրորդության սկզբունքը կա, դիտորդ, դիտման օբյեկտ եւ փոխազդեցություն, եւ այս գիտելիքների համակարգը, որքան ես գիտեմ, 5000 տարվա պատմություն ունի,
այդ վեդայական գիտելիքները ըստ հնդիկների վկայության։ Ես գիտեմ, դուք գիտեք, որ հնդիկներն էլ հենց ատոմային ֆիզիկայի հիմնադիրն են։ Վայշիշիկի դպրոցն է եղել, որի առաջնորդը Կանադան է եղել։ Կանադան դա ատոմներ խժռող պաժիրացիլ ատոմով տենց էր կոչվում։ Դա Դեմոկրիտոսը չի եղել։ Հույները ուղակի հաջողությամբ ադապտացրել են հնդիկների գաղափարները։ Այդ չգիտեմ, այդ բանը։ Դա հնդիկներն են։ Իրանց փիլիսոփայությունից։ Այո։ Հա, չէ, չգիտեմ, շնորհակալություն։ Իրանք են։ Ես ուղակի ուզում էի ձեր ասացին անդրադառնալ, դուք շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Գիտեք, դիտորդի դերը շատ կարևոր է։ Պարզապես քվանտային աշխարհում դա սկզբունքային դեր սկսեց խաղալ, որովհետև դիտորդը կարող էր այսպիսի կոպիտ ձևով խառնվել միկրոաշխարհի գործընթացների մեջ, որ ամեն ինչ խառներ։ Բայց ես Տիխո Բրագեի օրինակը պատահական չբերեցի, որովհետև Պտղոմեոսի կոսմոլոգիան ըստ էության լրիվ հակասական էր։ Մարդիկ չէին հասկանում տարբեր տեսակի մոլորակների շարժման օրինաչափություններ, որոնք պայմանավորված էին սխալ մոդելով, դիտորդը սխալ էր։ Հասկանում եք, պատահական չի, որ Գալիլեին, կաթոլիկ եկեղեցին ենթարկեց քննադատության, որովհետև նա հենց այդ տեսանկյունից էր մոտենում երկու համակարգերի մասին՝ Պտղոմեոսի և Կոպերնիկոսի։ Հիշում եք, այդ գրքի համար նրան քննադատեցին։ Հենց այդտեղից էլ գալիս էր դիտորդի դերը։ Բայց Տիխո Պրագեն դա ամենավառ օրինակն էր։ Եթե Կոպերնիկոսը նկարագրում էր երկրագնդի շարժումը ելնելով այն հանգամանքից, որ նա ինչպես դիտորդ նստած էր արեգակի վրա, ապա Տիխո Բրագեն նկարագրում էր երկրի շարժումը այն դեպքում, երբ երկիրը պտտվում էր արեգակի շուրջ, բայց դիտորդը նստած էր երկրագնդի վրա։ Հասկանում եք, այնպես որ դիտորդի դերը շատ մեծ է, և միգուցե ոչ այդքան ազդեցիկ, որքան քվանտային ֆիզիկայում, ինչպես ես ասացի, բայց էական է ֆիզիկայում։ Դուք շատ ճիշտ եք ասում, պետք է լինի հետազոտող օբյեկտը և նրանց միջև այդ փոխազդեցությունը։ Սլիովին համաձայնեմ ձեր հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Դուք խոսացիք Շերինգերի կատվից ու նաև Հիգսի բազոնից։ Իմ հարցը որոշակիորեն շարունակում է բանի հետևողի էֆեկտին։ Ես կուզենայի լսեի ձեր կարծիքը բանի վերաբերյալ, Յունգի փորձառության վերաբերյալ։ Յունգի փորձը, այո, հատկապես այն պահը, երբ որ այսինքն ֆոտոնը իրան պահում է եւ որպես, տեսեք, չէ, դա Յունգը մի քիչ այլ, եկեք երկու մասի բաժանենք դա։ Եթե խոսքը վերաբերում է օպտիկական փորձի մասին, դա շատ հստակ փորձ էր։ Դա այսպես կոչված դիֆրակցիայի փորձն էր։ Երբ մենք ունենք մեկ փոքրիկ անցք և գցում ենք լույսը, ապա մենք անցքի հետևը անմիջապես տեսնում ենք ամենաինտենսիվ ճառագայթումը։ Այսինքն լույսը կուտակվում է հետևը։ Երբ ունենք երկրորդը առանձին մեծ հեռավորության վրա, նույնը։ Բերում ենք, մոտեցնում ենք իրար այնպես, որ փեղկը այդ երկուսի միջև շատ փոքր է, ալիքի երկարության կարգի է, մենք տեսնում ենք մի ապշեցուցիչ բան, արգելքի հետևն է ստացվում ամենաինտենսիվ լույսը։ Դա հենց այդ ինտերֆերենցի հետևանքն է, դիֆրակցիայի հետևանքն է։ Նույն գաղափարը ըստ էության օգտագործում են, դա ի սկզբանե մտովի փորձ է եղել, երբ ասում են, եթե էլեկտրոնը այժմ օժտված է այդպիսի հատկությամբ ալիքային, ապա եթե մենք վերցնենք էլեկտրոններ և գցենք այդպիսի մի համակարգի վրա երկու շատ փոքր անցք, որոնց միջև հեռավորությունը էլեկտրոնային ալիքի երկարության կարգի է, մենք նույնպես կստանանք էլեկտրոնների առավել ինտենսիվությունը այդ էկրանի հետևը, անմիջապես այդ արգելքի հետևը։ Սա էր գաղափարը։ Դրանով փորձում էին օպտիկական անալոգիան տարածել մասնիկների վրա, այսինքն ալիք մասնիկային երկակիությունը օգտագործելու տեսանկյունից։ Ներողություն, թերևս իմ հարցը մի քիչ, այսինքն Յունգի փորձառությունը, որ ասում էի, քիչ այլ բան նկատի ունեի։ Մի հատ փորձառություն կա, որտեղ որ ինքը ֆոտոնը
երբ որ ֆոտոնը հա գրակում թնդանոթի միջոցով քանի observer-ի բանի հա հետևողի արկայությունը չկա այդ ժամանակ սկսում է ֆոտոն իրան պահել որպես այսինքն ինտերֆերանցիոն պատկերա ձևավորում սակայն երբ հետևողը հայտնվում է սկսում է ֆոտոնը իրան պահել որպես բան հա մոլեկուլա մասնիկ այո մասնիկ ես կուզենայի իմանալ ինչ է կարծում այդ բանի փորձարարության վերաբերյալ հատկապես բաների քվարկերի համատեքստում քվարկերը մի քիչ այլ են ճիշտ ասած ձեր ասած օրինակը ինձ ծանոթ չի կամ ինչ որ մի մասնավոր դեպք է որի մասին ես ուղղակի տեղյակ չեմ որովհետև հյունգի փորձերը կապված էլեկտրոնների հետ դրանք են ինչ որ ես ձեզ ասեցի նոր իսկ քվարկերի հետ կապված դա մի քիչ այլ համակարգ է քվարկերը դրանք մասնիկներ են որոնք ունեն կոտորակային լիցքեր եւ ըստ էության պրոտոնի նեյտրոնի բաղադրիչ մասերն են եւ քվարկերը գոյություն չունեն ազատ վիճակում որովհետեւ եթե դու քվարկերը իրենցից հեռացնում ես նրանց միջև փոխազդեցությունը մեծանում է եւ որքան ավելի հեռու են այդքան ավելի ուժեղ է այդ փոխազդեցությունը դա կարող եք պատկերացնել ինչպես մասնիկներ որոնք ամրացված են զսպանակների ծայրերի երբ որքան դուք իրancs քաշում եք այդքան ուժը ավելի է մեծանում եւ չի թողնում որ քանդվի այդ համակարգը այնպես որ դրա մասին ես առհասարակ դա մի քիչ լրիվ այլ ոլորտ է այլ ուղղություն է Եվ այնտեղ խոսել այդ ինտերֆերենցիա երևույթների մասին, դիֆրակցիոն, իմ կարծիքով հնարավոր չի։ Ես ամենայն դեպս լսած չկամ դրա մասին։ Իսկ ձեր ասած փորձի մասին, ես անկեղծ ասած կամ պետք է ճշտենք, դուք ինձ ինչ-որ ինֆորմացիա փոխանցեք, որը ընթերցել եք, ես փորձեմ հասկանամ ինչի մասն է խոսքը գնում։ Կամ էլ թե չէ, երևի պետք է ճշգրտել մոդելը։ Ես անկեղծ ասած չհասկացա ինչի մասն է խոսքը գնում։ Յունգի փորձը կոնկրետ ես ձեզ ասացի ինչ ու մեկ կայանում։ Չնայած ասեմ, որ ալիքային հատկությունները էլեկտրոնների Դեվիսոն Ջերմերը հայտնաբերեցին եւ դա հենց Դեբրոյլի գաղափարն էր, երբ նրանք որոշակի անկյան տակ որոշակի կերպով մշակված բյուրեղի վրա գցում էին էլեկտրոնների փունջը, Եվ բյուրեղական ցանցը ինքը հանդիսանում էր դիֆրակցիոն ցանց, արդյունքում դիֆրակցիոն պատկեր էր ստացվում։ Իմ ինչալից Դեվիսոնը դրա համար հետագայում Նոբելյան մրցանակի արժանացավ, որովհետև առաջինը էլեկտրոնային դիֆրակցիան այդտեղ հայտնաբերեցին։ Ձեր ասած փորձին ես ցանոթ չեմ, կներեք երևի ճիշտ չի լինի, որ կարծիք հայտնեմ, չեմ հասկանում ինչի մասն է խոսքը գնում։ Ես ճիշտ ասած նախորդ հարցս փորձեմ շարունակել double split experiment-ը, եթե չեմ սխալվում 4 սերիա եղավ այդպես տարբեր, որոնցից 1-2-ի նպատակը հենց այդ դիտորդի ազատությունը բացառելն էր, էլի։ Ձեր կարծիքով հաջողվել է կա այդ սերիաների մեջ այնպեսի, որի մեջ չի չէր կարող լինել դիտորդը։ Ես իրավասու չեմ կարծիք հայտնել, որովհետև դա կարող են ասել միայն այն մարդիկ, ովքեր այդ էքսպերիմենտին մասնակցել են եւ հստակ կարող են ձևակերպումը տալ, որքան է եղել ազդեցությունը եւ այդ ազդեցությունը որքան ուժեղ է արդյունքների վրա փորձի։ Դա երևի դիլետանտիզմ կլինի իմ կողմից, եթե ես կարծիք հայտնեմ։ Բայց որքանով ես գիտեմ, այդ դիտորդի դերի հնարավորինս այսպես ասած, ազդեցության թուլացումը ամեն կերպ արվել է եւ ոնց որ թե վկայում է նրա մասին, որ քվանտային աշխարհը իրոք հավանակային բնույթ է կրում։ Եվ վերջին հարցս Հայաստանում մենք ինչ ինստիտուցիոնալ կարողություններ ունենք նմանատիպ հետազոտությունների համար։ Գիտեք, եւ արդյոք ներդրումների պարագայում այդ կարողությունները կարող են առաջանալ։ Ուրեմն եկեք ես այսպես ձեր հարցին պատասխանեմ։ Դուք հիշում եք Անդրեյ Գեյմը, երբ Նոբելյան մրցանակի արժանացավ։ Գեյմին ասացին, մենք պատրաստ ենք անվերջ քանակի գումար ձեզ փոխանցեք, եկեք Սկոլկովը, Սկոլցեխում աշխատեք։ Գեյմը փայլուն պատասխան տվեց, ինքը Մանչեսթերի համալսարանում է, ընդ որում այն պրոֆեսորի պոզիցիան ունի, որը ժամանակին Ռեզերֆորդն է զբաղեցրել, որովհետև նա նույնպես Մանչեսթերի համալսարանի պրոֆեսոր էր, distinguished professor։ Նա ասաց, դուք չեք հասկանում, որ անվերջ փողով չի որոշվում։
գիտական արդյունքը, այլ այն մշակույթով եւ այն ավանդույթներով, որոնք տասնյակ տարիների ընթացքում են ձևավորվում։ Ձեր հարցը շատ ռետորական է, որովհետեւ մենք ունեցել ենք մեծ մշակույթ, կուլտուրա ենք ունեցել, որը ձևավորվել է տասնյակ տարիների ընթացքում։ Այդ ամենը մենք մեծ հաջողությամբ կորցրեցինք այս 30 տարվա ընթացքում։ Այդ ամենը ձևավորելու համար տասնյակ տարիներ են պետք եւ անընդհատ ներդրում է պետք անել։ Սակայն առանց դրա մենք չենք կարող զարգանալ։ Փորձը ցույց է տալի, որ ժամանակակից աշխարհը դա գիտելիքի եւ տեխնոլոգիաների մրցավազք է։ Եվ այն երկրները, որոնցով որ այդ ավանդույթները ուժեղ են, նրանք կարողանում են առաջ անցնել։ Այժմ Հայաստանում այդ մշակույթը ըստ էության անհետացել է։ Կվանտային տեխնոլոգիաները դա մի ոլորտ է, որը նոր պետք է զարգանա։ Պատահական չի, որ մենք կվանտա մագիստրոսական ծրագիրը ձեռնարկեցինք Իմ քայլ հիմնադրամի հետ միասին, եւ մեր նպատակն է այդ մշակույթը տարիների ընթացքում բերել Հայաստան։ Ես մի հատ օրինակ կբերեմ, խնդրում եմ դրանից շատ մի ազդվեք, բայց ես ուզում եմ, որ մենք մի քիչ իրատեսորեն այդ հարցին մոտենանք։ Տեսեք, մարտական գործողությունների ընթացքում, երբ արտիլերիան աշխատում է, մոտարապես 80%-ը հարվածների անարդյունավետ են։ Եվ եթե կան խրամատներ, ապա հիմնականում փուստ են գնում։ Քիչ դեպքերում է, երբ հրթիռները կամ թնդանոթի արկը հստակ խփում է այդ խրամատին։ Այժմ իրավիճակը շատ ավելի սարսափելի է դառել, որովհետև ոնց որ թե գաղափար է ծնվել անոթաչու սարքերի հետ կապված, որոնք իրենց հետ տանում են փոքր, շատ ավելի փոքր անոթաչու սարքեր, որոնց վրա գտնվում են մոտարապես 10-ից 15 գրամանոց պայթուցիկ նյութեր։ Եվ այդ անոթաչու սարքերը այդ երամի հետ միասին արհեստական ինտելեկտի միջոցով կարողանում են թիրախ հայտնաբերել, այնուհետև այդ երամը դեպի այդ թիրախն է գնում եւ կախվելով նույն այդ խրամատների վրա, նրանք պարզապես վայր են ընկնում եւ ենթադրվում է, որ սարսափելի կորուստներ կարող է տեղ ունենալ դրա հետևանքով։ Հիմա շատ ինտենսիվ աշխատում են ռադիոէլեկտրոնային պայքարի ուղղությամբ, որ կարողանան էլեկտրամագնիսական ճառագայթման միջոցով ինչ որ ձևով այդ անոթաչու սարքերի դեմը առնեն։ Եթե հանկարծ հաջողվեց եւ կվանտային կոմունիկացիաների միջոցով սկսեցին կառավարվել այդ անոթաչու սարքերը, հետևանքները կլինեն սարսափելի, որովհետեւ էլեկտրամագնիսական ճառագայթման միջոցով ոնց որ թե հնարավոր չի լինի այդ սարքերի աշխատանքը խախտել։ Եվ այդ դեպքում փաստորեն մենք անպաշտպան ենք դառնում։ Այդտեղ կա միայն մեկ այլ լուծում, դու ինքդ պետք է նման համակարգեր ունենաս եւ այդ համակարգերի միջոցով կարողանաս պատասխանել քո թշնամուն։ Իսկ կոմունիկացիաների հետ կապված, այ մոտարապես 1 ամիս առաջ այդ RJD, Ռուսիայի ժելեզնեի դարուգի, ռուսաստանյան երկաթգից, հա, այդ հզորագույն կորպորացիան հայտնեց նրա մասին, որ Մոսկվայի եւ Պետերբուրգի միջև կարողացել են կվանտային կապ հաստատել։ Դա մոտ 600 կիլոմետր է։ Հետևաբար դա նշանակում է, որ այդ վտանգը շատ իրական է եւ մենք պետք է ինքներս պատրաստ լինենք նման տեխնոլոգիաներ ներմուծենք Հայաստան։ Եվ գոնե շահագործողները պետք է հասկանան, թե ինչպես են այդ սարքերը աշխատում։ Նույնպես որ այդ ծրագրերը պետք է ծավալվեն, եւ ես կարծում եմ քվանտային գիտությունը հատկապես պոլիտեխնիկական համալսարանում եւ պետական համալսարանի ֆիզիկայի, ռադիոֆիզիկայի ֆակուլտետում, ու նաեւ մեր մոտ հայ-ռուսական համալսարանում, իմ ինչ-այլոց այս տարի մենք առաջի տարին քվանտային ինֆորմատիկայի բակալավրիատ բացեցինք հենց այդ նպատակով, որ հենց այդ ուղղությամբ երեխեքին կարողանանք դարս տիրակենք եւ կրթենք, պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Նորից ուզում եմ ասեմ, այդ աշխարհը արդեն ներխուժել է մեր կյանք եւ մոտ տակա տասնամյակի ընթացքում էապես իր ազդեցությունը մեծացնելու է։
մենք պետք է պատրաստ լինենք։ Պարոն Սարգսյան, վերջին հարցը լսենք այստեղից։ Շնորհակալություն շատ հետաքրքիր նյութի համար։ Պետք է նորից վերադառնամ այդ սկզբներին, այդ բանախոսության սկզբին եւ տեսական հարցս։ Ոնց որ այդ քվանտային ֆիզիկան փոխեց այդ շատ պատկերացումներ դասական ֆիզիկայի մասին, բայց մինչեւ այսօր հայտնի չի, թե արդյոք լույսի արագությունը հնարավոր է գերազանցել։ Դուք ինչ եք կարծում, եթե այդպիսի բան տեղի ունենա, ապա ինչպիսին կարա լինի, այսինքն դա այլ մասնիկա լինելու, լինելու է ալիք կամ թեկուս տեսականորեն։ Գիտեք, եւ ես ասեմ, այս հարցը որ տվեցի Գարիկ Սայլայանին, ինքը մի հատ այսպես հետաքրիր բան պատմեց, կուզեի դրա մասին ձեր կարծիքը նայեմ։ Ասեց, որ հետաքրիր էքսպերիմենտ են արել լույսի արագությամբ շարժվող մասնիկների միջև կապը հայտնաբերվել, այսինքն իրանք քվանտային շարժումներով են առաջ գնացել, բայց տարօրինակ զուգադիպությամբ նույն շարժումներն են կրկնել, ու հիպոթեզը հետեւյալն է, որ եթե այդպիսի կապ իրականում գոյություն ունի այդ մասնիկների միջև, ապա այդ կապը ավելի արագ է, քան լույսի արագությունը։ Հա, չէ, տեսեք, նորից իմ ասածն է, եթե դուք նկատեցիք, ես երբ խոսում էի քվանտային տելեպորտացիայի մասին, ես ասացի մեկ մասնիկը մյուսին ակնթարթորեն է զգում, բայց նաև շարունակեցի, սակայն դա ինֆորմացիայի փոխանցմանը չի վերաբերվում։ Երբ խոսում են լույսի արագության մասին, միշտ նկատի ունեն ինֆորմացիայի փոխանցումը, դա ոնց որ փուլային եւ խմբային արագությունն է։ Կա Վավիլով-Չերենկովի երևույթ, երբ մասնիկը նյութում ավելի արագ է շարժում, քան ճառագայթում է էլեկտրամագնիսական ճառագայթումը, սակայն դա իր փուլային արագությունն է, խմբային արագությունը ավելի փոքր է միշտ էլ տվյալ միջավայրում լույսի արագությունից։ Հասկանում եք, այն օրինակը, որ Գարիկը բերել է, դա վերաբերվում է պարզապես այդ փոխազդեցության քվանտային երևույթի, որ մասնիկները իրար զգում են հեռավորության վրա, դրա բնույթը դեռ հիմա հայտնի չի։ Դա հենց այն է, որ ասում է, որ լոկալ չեն, մասնիկները միշտ իրար զգում են, բայց երբ խոսում են լույսի արագության գերազանցության մասին, նկատի ունեն ինֆորմացիայի փոխանցումը ավելի արագ է լինում, քան լույսի միջոցով, դա դեռ որևիցե փորձերում հայտնաբերված չի։ Ես չեմ կարող ասել դա ինչ է, ինչպես է տեղի ունենում, պարզ պատճառով, որ նախ եւ առաջ ես չեմ զբաղվում նման հարցերով, եւ երկրորդը, ես կարծում եմ, որ չգիտեմ, երևի դեռ վաղ է դրա մասին խոսել, էլի։ Հասկանում եք, որովհետև ստեղ առաջի հերթին այսպիսի մի բան կա, երբ ենք հատուկ հարաբերականության տեսություն ենք անցնում, մեզ լուսային կոնուս են, կոնն են նկարում, եւ ասում են, ահա, լույսի արագությունը ավելի ցածր է, մենք այս աշխարհում ենք ապրում, որտեղ գոյություն ունի պատճառը հետևանքային կապ, սկզբից պատճառը պետք է լինի, հետո հետևանքը։ Հիշում եք Լուիս Կերրոլի Ալիսով զազիրկալը, որ թակոյին լացում է, ասում է, ինչի եք լացում ձեր ընդմեծությունը, ասում է, որովհետև մատս բիզով ծակեցի, ասում է, բայց դուք չծակեցիք, ասում է, ճիշտ է, ես հիմա նոր կծակեմ, բայց ասում է, ինչի եք լացում, ասում է, մեր աշխարհում տենց է, սկզբից լացում ենք, հետո ենք ծակում, այսինքն պատճառը հետևանքային կապը խախտված է։ Եթե դուք այդ լուսային կոնում անցնում եք գեր լուսային արագությունների, այդ կապը խախտվում է։ Եվ ինչեր տեղի կունենա այդ դեպքում, ես դժվարանում եմ ասել, եւ կարծում եմ, որ դա շատ խիստ սեգմենտացված ինչ որ մի ուղղություն է, որը բավականի խորը գիտելիքներ է պահանջում, իսկ կապել դա ինչ որ մասնիկի հետ կամ երևույթի հետ, ես պարզապես դժվարանում եմ ասել, պարզապես դա մի ոլորտ է, որը երևի առանձնահատուկ ուշադրություն է պահանջում եւ իմ հետաքրքրությունների շրջանակից դուրս է, եւ հետեւաբար ես կարծիք հայտնելու իրավունք չունեմ այդ առումով, դա սխալ կլինի։